Ավարտ թե շարունակություն։ Նանե։ Կյանքի հավերժության, այսինքն մահվանից հետո մի այլ գոյությամբ նրա շարունակության ապացույցներ շատ կան։ Այլ բան է, դրանք ընդունվում են, թե ոչ։ Բանաստեղծ և հրապարակագիր Նանեի կազմած այս գիրքը գալիս է լրացնելու այդ ապացույցները։ Գրքում ներկայացված են իրական մարդիկ, իրենց կլինիկական մահվան կամ կլինիկական մահվանը մոտ վիճակում վերապրածի մասին պատմություններով։ Նրանք գիտեն, նրանք տեսել են։ Մահը սկիզբ է և ճանապարհ։ Գրիգոր Տաթևացի։ Հարցեր, հարցեր։ Դրանք խճճվում են մեր գլխում, ընկնում ոտքերի տակ, ստվերի պես կրնկակող հետևում մեզ մեր մանկության օրերից սկսած ու անհանգիստ անում մեր կյանքը, քանի դեռ չեն ստացել իրենց պատասխանները։ Ինչու, ինչպես, որտեղից, ուր։ Բայց որքան ձգվում է կյանքի ուղին, այնքան կամաց-կամաց պակասում են, ճիշտ թե սխալ պատասխաններ գտած, քիչ թե շատ հանգիստ տալով թե մեզ և թե իրենց։ Միայն մեկը մեզ չի թողնում երբեք և դեռ գնալով ավելի ու ավելի է փոթորկում մեր մտքերն ու հոգին։ Ինչ կա կյանքի սահմանից այն կողմ, կյանքի ավարտը վերջ է, թե՞։ Շարունակություն։ Ոմանք փնտրում են և ընդունում միայն իրենց համար բացատրությունը, գոհանալով դրանով, ոմանք էլ, հասկանալով ճշմարտության օբյեկտիվ և իրենցից անկախ լինելը, ամեն գնով փորձում են այն հասկանալ մինչև վերջ։ Մինչև վերջ։ Միայն երևի թե դա անհնար է։ Մեզ տրված չէ և մեր մտքին ընկալելի չէ հասկանալ այդքան շատը, բայց այնքանը, գոնե այնքանը, որ տարբեր առիթներով բացվում է մեզ, մենք պարտավոր ենք քննել և եզրահանգումներ անել։ Բոլոր դեպքերում դրանից խույս տալն ու անհաղորդ ձևանալն անմիտ բան է, և արդյունքում տուժողը մենք ենք միայն, որովհետև մերն է այդ վերջը, և նույնքանով մերն է նաև այն, ինչ մեզ սպասվում է վերջից այն կողմ։ Փնտրողի համար պատասխաններ միշտ էլ կան, թեպետ հաճախ դեռ ավելի խճճող ու հակասական և այնքան շատ, որ այդ ամենի մեջ միակ պարզն ու ճշմարիտը գտնելը ամենադժվարն է լինում։ Ամեն դեպքում, բացի գիտությունից, որը երբեք ոչինչ չի ընդունի, քանի դեռ այն չի կարողացել փռել սեղանին, չափ ու ձևել, զննել իր բարդ ու ճշգրիտ զարքերով, կարծում եմ գրեթե բոլորը մեկ բանում այս կամ այն չափով համամիտ են։ Մարդը ֆիզիկականից բացի նաև հոգևոր գոյություն է, և մահը պարզապես դրանց անջատումն է միմյանցից։ Մեզ միայն թվում է, թե շիրմատանը մենք թողնում ենք լրիվ ավարտված մի կյանք։ Իսկ իրականն այն է, որ այն ընդամենը գնում է ընդառաջ մի նոր գոյության։ Եվ յուրաքանչյուրի համար անխուսափելի է վաղ թե ուշ բարձյալի առաջ կանգնելն ու պատասխան տալը երկրային կյանքում կատարած ամեն մի արարքի համար։ Ու եթե անգամ փորձենք տրամաբանել հենց գիտության սահմանների մեջ, դարձյալ կարելի է հանգել այս նույնին։ Գիտությունն ինքն է փաստում, ոչինչ չի կորչում տիեզերքում, այլ միայն մի ձևից անցում է կատարվում մի այլ ձևի։ Մարմինը հող է դառնում, իսկ միտքը, որը մարդկության պատմությունն է շարժում և մի չնչին ճիգով, մի գյուտով, միայն ողջ մոլորակը կարող է շեղել իր ուղեծրից։ Ինչպես կարող է այդ հզորը մի պահի մեջ չքվել հանկարծ, դառնալ ոչինչ։ Կարելի է երկար մտորել, դատողություններ անել, բայց փաստեր կան, որոնք կարիք չունեն անգամ ինչ-որ բացատրությունների։ Պարզապես կանգնում են մեր դեմ մերկ ու բաց և ասում. «Ահա ես»։ Կյանքը շարունակվում է մի այլ գոյությամբ։ Ինչպիսի։ Կլինիկական մահվանից վերակենդանացած կամ մահվան վիճակին մոտ եղած մարդկանց պատմությունները շատ են կենդանի և միմիան շարունակող ու լրացնող։ Դրանք զառանցանք կամ դեռևս լրիվ չմահացած ուղեղի շարունակվող գործունեություն համարելու համար։ Այդպիսի պատմություններ շատ են գրվել, մարդիկ կան, որ ողջ կյանք են նվիրել նման փաստեր հավաքելուն, ուսումնասիրելուն, համակարգելուն։ Մարդիկ էլ կան, որ համառորեն շարունակում են ժխտել դրանց, լուրջ
եւ հավաստի վկայություններ լինելը։ Ես առիթ եմ ունեցել մահվան սահմանից այն կողմ կարճ կամ ավելի երկար ժամանակ անցկացրած մարդկանց լսել անձամբ։ Նրանք չեն պատմում ինչ որ մշուշոտ տեսիլքի կամ երազի մասին։ Նրանք բոլորը պնդում են, որ իրականություն է եղել իրենց տեսածը։ Անգամ երազը, որ մենք տեսնում ենք կենթանի, առողջ, ընդամենը միայն քնած կամ կիսարթուն վիճակում, երբեք չենք շփոթի իրականության հետ։ Այդ դեպքում ինչպես բացատրել այն, որ բիոռիթմերի բացարձակ բացակայությամբ ուղեղն ավելի թարմ, կենթանի եւ իրական պատկերներ, կյանքի դրվագներ է մատուցում։ Էլ չասած այն, որ դրանք սկզբում հենց մահացածի շուրջ կատարված մանրամասներն են ամենայն ճշտությամբ։ Հաշվի առեք, մահացած մարդը արդեն չգործող զգայարաններով տեսնում է ու լսում ոչ միայն իր շուրջ կատարվող ամեն բան, այլ դեռ ավելին, հանգիստ տեղաշարժվելով կարողանում է նաև հայտնվել սենյակից դուրս և հետո առանց որևէ բաց թողումի պատմում է նաև այնտեղ տեսածն ու լսածը։ Բայց թող նախ հենց նրանք պատմեն։ Մարդիկ, ովքեր ապրել կամ շարունակում են ապրել մեր կողքին, սակայն արդեն շատ բաների վերաբերվում են այլ ընկալումով, որովհետև որքան էլ լսողները թերահավատորեն թոթվեն իրենց ուսերը, լրացնեն նրանց հալյուցինացիաների ու ցնորքների իրենց պարզաբանումներով, ծաղրեն անգամ, նրանք վստահ են, որ իրենք գիտեն, իրենք տեսել են։ Պատգամ Կարինե Դանելյան, կենսաբանական գիտությունների թեկնածու, աշխարհագրական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, Էկոլոգիայի միջազգային ակադեմիայի իսկական անդամ, Հանուն կայուն մարդկային զարգացման ասոցիացիայի նախագահ, ԵՊՀ դասախոս, Հայաստանի պետական մանկավարժական համալսարանի ամբիոնի վարիչ։ Ինչպես իմ հայրն ինձ սիրեց, ես էլ ձեզ սիրեցի։ Իմ սիրո մեջ հաստատուն մնացեք։ Հովանեսի ավետարան, գլուխ ԺԵ։ Վաղուց էր, ինչ որ առիթով Կարինե Դանիելյանի տանն էի։ Զրույցն այս ու այն թեմաների շուրջ պտտվելուց հետո եկավ ու կենտրոնացավ հավատի հարցերի վրա։ Եվ հանկարծ Տիկին Դանիելյանն սկսեց պատմել տարիներ առաջ վիրահատության ժամանակ իր հետ կատարվածը։ Ափսոսում եմ, որ այն ժամանակ գրի չառա, կենթանի զրույցը միշտ շատ ավելին է հուզական, ասես սրտից բխող, իսկ ավելի ուշ, երբ ևս երկու դեպքերի հետ այն ուզում էի ներկայացնել տպագրության, Տիկին Դանելյանն ինձ տվեց ուրարտու թերթում տպագրված «Չի կարող պատահել» հոդվածը։ Հենց դա էլ ռուսերենից թարգմանաբար իր Աստծո հետ փոխհարաբերության մասին այլ փաստերի հետ լրացրեց իմ ավանգարդ թերթի համար պատրաստած հոդվածաշարը։ Տիկին Դանելյանի մեջ ինձ միշտ զարմացնում էր ոչ մի իրավիճակում նրան չլքող ներքին խաղաղությունը։ Ասես նրան հայտնի էր ինչ-որ ճշմարտություն, որի մասին ես ոչինչ չգիտեի։ Կյանքի թողուբոհում դժվար է սեփական աշխարհն անխաթար պահելը, աջուձախից ներս խուժող անընդունելի ու տգեղ ամենայն ինչից։ Հիմա արդեն հասկացել եմ, որ փորձելով ընդդիմանալ դրանց բորբոքվելով, հոգու փոթորկումով և նյարդերի լարումով, ընդամենը ինքդ ես հայտնվում դրանց թակարդում և չարության դեմ պայքարում, դեռ մի բան էլ քո հոգին է լցվում դառնության թույնով։ Կարեցածի չափով ամեն բան պետք է անել բարու ճանապարհը հարթելու համար։ Պետք է ջանալ առանց հոգնության, սակայն ոչ երբեք հոգու ներսում խրովք կուտակելով։ Չարին չարով չպատասխանելու Աստծո պատվիրանի իմաստը դժվար ընկալելի է մահկանացու մարդու համար, բայց հոգու մաքրությունը պահելու միակ ճանապարհն է։ Իսկ Կարինե Դանելյանը դա վաղուց գիտեր, լսել էր հենց Աստծուց, և երկնային այդ հեռվից էր նայում ամեն բանի։ Սակայն թող նա ինքը պատմի իր կյանքի անհավատալի թվացող պատմությունը, ահա այն։ Տարիներ առաջ
Վիրահատության ժամանակ ինձ հետ կատարվեց կլինիկական մահվան տարօրինակ վերապրում, որը շատ բան փոխեց իմ հոգում։ Վերադառնալուց հետո ասես Աստծուց իմ մեջ դրված մի պատասխանատվությամբ ցանկանում էի այդ ամենը պատմել մարդկանց։ Պատմում էի ամեն մի հնարավորության դեպքում։ Հիմնականում լսում էին հետաքրքրությամբ, բայց դա ինձ քիչ էր թվում։ Որոշեցի նաև հրատարակել որևէ թերթում։ Իսկ այդ ժամանակ քիչ թե շատ ազատամիտ էր լիտերատուրնայա գազետան։ Երբ արդեն նյութը պատրաստ էր և ուզում էի ուղարկել, թերթի հերթական համարը ստացա, որտեղ մի ամբողջ էջ հատկացված էր Մոլդիի կյանք մահից հետո գրքին, որի մեջ նկարագրվում են նմանատիպ շատ դեպքեր։ Թերթում տարբեր գիտնականներ իրենց կարծիքներն էին արտահայտել։ Հիմնականում ամեն բան բացատրվում էր խորթային մամուլին բնորոշ ոգով, թե իբր դրանք ընդամենը հալյուցինացիաներ են կամ հիվանդությունների հետ կապված ինչ-որ տեսիլքներ։ Բայց ինձ բոլորից շատ վիրավորեց մի հոգեբուժի այն բացատրությունը, թե դրանք մարդիկ են, ովքեր ոչնչով հետաքրքիր չեն շրջապատի համար և հնարովի պատմություններով ընդամենը ցանկանում են ուշադրություն գրավել։ Այստեղ ուզում եմ ասել, որ ոչ ոք չի կարող ինձ համոզել, թե դրանք հալյուցինացիաներ են։ Ինձ հետ կատարվածը շատ ռեալ, իրական վիճակ էր։ Դու լրիվ զգում ես քո մարմինը, ուղեղդ բացարձակ արթուն, սթափ վիճակում է, պարզ ընկալում է ամեն բան ենթարկում անալիզի։ Ամեն դեպքում պարզ էր, որ այլևս իմաստ չուներ նյութն ուղարկել։ Անցան տարիներ։ Աղջիկս արդեն մոտ 20 տարեկան էր, երբ ինչ-որ անհասկանալի հիվանդություն ի հայտ եկավ։ Արվեցին բոլոր անհրաժեշտ հետազոտությունները, քննության ենթարկվեց տարբեր մասնագետների կողմից, բայց ոչինչ հնարավոր չեղավ պարզել։ Նշանակված բուժումները ոչնչով չէին օգնում, իսկ աղջիկս վիճակը գնալով վատանում էր։ Լրիվ հուսահատված որոշեցի դիմել Աստծուն։ Գնացինք եկեղեցի և այնտեղ ես ստացա իմ աղոթքի պատասխանը։ Ինձ ասվեց, որ այդ հիվանդությունը տրված է աղջկաս այն բանի համար, որ ես գիտելիք ստանալով չկիսվեցի մարդկանց հետ։ Իսկ չէ, որ դեպքն ինձ հետ եղել էր հենց աղջկաս ծննդաբերելու ժամանակ։ Եկեղեցուց տուն եկա, անմիջապես նյութը կարգի բերեցի և տարա ուրարտու թերթի խմբագրություն։ Արդեն ավելի ազատ ժամանակներ էին և խմբագիրը Իոսիֆ Վերդյանը սիրով այն տպագրեց իր թերթում։ Դրանից հետո այդ մասին մի քանի անգամ պատմել եմ նաև հերուստա ելույթների ժամանակ։ Աղջիկս իհարկե ապաքինվեց։ Չի կարող պատահել։ Ուրարտու 16/01/1997 թվական։ Աչքերդ փակիր և հաշվիր մինչև 100-ը։ Երբ արթնանաս, ամեն բան արդեն հետևում կլինի։ Ոչ մի կերպ քնել չեմ կարողանում։ Ուղեղս չի անջատվում, աշխատում է սթափ, պարզ, ֆիքսում ամեն բան, ինչ կատարվում է վիրահատարանում։ Ինձնից ասես առանձնացրած մեքենա ձևակերպում է կարճ, անդեմ նախադասություններ, նման է Ցվետաևայի արձակին։ Նա որտեղից գիտեր։ Ինչու չի քնում։ Ես տվել եմ ամենաբարձր դոզան։ Այդ դուք եք ինձ հարցնում։ Մեզնից ով է անզգայացնողը, դուք թե ես։ Ի վերջո տվեք ինձ աշխատելու հնարավորություն։ Սկսեք, պրոֆեսոր։ Նա վերջապես քնեց։ Այդ ես եմ քնել։ Կուզեի իմաց տալ, անհնար է։ Անզգայացումն այնուամենայնիվ ազդում է, այն ինձ անշարժացրել է։ Աստված իմ, միթե այդպես լինում է։ Ցավը կտրուկ է, սուր։ Ես լարված լար եմ։ Կենտրոնը որովայնումս է։ Այնտեղ ձգում են ու բաց թողնում, ամբողջ մարմնովս դողում են։ Ինձ խոշտանգում են, ինչու։ Ահ, ոչ, սա վիրահատություն է։
Զգում եմ ամեն բան։ Նորից ձգված լարը։ Ցավն անտանելի է։ Աստված իմ, ինչու՞։ Ձայն եմ լսում։ Ցավն այն բանի համար է, որ գնահատես, թե որքան ուժեղ եմ ես քեզ ստեղծել։ Դու դիմանալու ես այդ ամենին և ապրելու ես։ Ստեղծել? Ո՞վ է ստեղծել։ Երբեմն տատանվել եմ մատերիալիզմի և իդեալիզմի միջև, բայց Աստված? Անհեթեթություն, չեմ հավատում։ Իսկ հետո նման բան չի կարող պատահել։ Խփում են վերքին, նորից։ Ոչ, չեն խփում, ֆիքսում են սեղմիչներով։ Աստված իմ, դրանք չպետք է չորսը լինեին։ Մեկը պոկվեց, նորից են ամրացնում, ես կխելագարվեմ։ Հատուցում, երկար սպասված հատուցում, փորձերի ժամանակ տանջել եմ կենթանիներին, հիմա պարկած եմ ճիշտ այնպես, ինչպես իմ առնետներն ու ճագարները։ Գիտեի, որ այդպես կլինի։ Հանգստություն, վերջապես հատուցումը։ Հեռացրեք տամպոնը, այն խանգարում է։ Այնտեղ արյուն կա, պրոֆեսոր։ Այնտեղ վաղուց արդեն արյուն չկա, վերցրեք։ Վերցրեցին, նկատելի թեթևացում։ Ազատվեց որովայնային աորտան, ազատ բաբախում է։ Ահա թե ինչ է նշանակում լինել վիրաբույժ ի վերուստ։ Նա համահունչ է հիվանդին, զգում ու վերականգնում է մարմնի ներդաշնակությունը։ Ինձ մոտ դա չկա, տրված չէ։ Ես վատ փորձարար եմ, տեսականը ոչինչ, զգում եմ, բայց գործնականում թույլ եմ։ Բիբը, նորից բիբը, ինչ են է անում։ Ահա, անեսթեզիոլոգը ստուգում է բբերի ռեակցիան լույսի նկատմամբ, ես նրան տեսնում եմ, ինչպես նա չի հասկանում, որ քնած չեմ։ Ահա թե ինչ, իմ բբերը լայնացած են ցավից, իսկ նա մտածում է, որ դա խորը անզգայացումից է և ավելի է այն քչացնում։ Բացի այդ, նա խնայում է երեխային։ Միայն թե չխելագարվեմ։ Ցավն ավենուր է։ Չեմ կարող այլևս գոյատևել դրա հետ։ Մեռնել, ազատվել։ Հիմա հասկանալի է, թե ինչու վիրահատությունների ժամանակ երբեմն անսպասելի, անհասկանելի մահեր են լինում։ Հնարավոր է, մահանում են ցավային շոկից։ Մահանում եմ և ես։ Մի պահ ինձ տեսնում եմ վերևից, վիրահատական սեղանին մեկնված բժիշկների խոնարհված գլուխները, նրանց տենդոտ շարժումները, լսում եմ ընդհատ ձայներ, վիրաբուժի հրահանգները։ Ներեցեք, պրոֆեսոր, ոչինչ չեմ կարող անել ինձ հետ։ Այնպես չեմ ուզում անհարմար վիճակի մեջ դնել ձեզ, դուք մեղավոր չեք։ Ինձ մոտ պարզապես խեղաթյուրված ռեակցիա է անզգայացման նկատմամբ, երբեք չգիտեմ, թե ինչ կբերի գլխիս իմ հիմար օրգանիզմը։ Իսկ կմեղադրեն ձեզ, նախանձողները հաստատ կջանան։ Հեռանում եմ, իջնում եմ շատ խորը մոտ փոսի մեջ։ Լույսն աստիճանաբար փոքրանում է, վերածվելով կետի։ Վերջ, առջևում խավարն է, հանգիստը, անորգանականը։ Պայծառ լույս, չկուրացնող, խաղաղ, ջերմ, լույսի ալիքներ, հորդ շիթեր, սիրո, բարության։ Լողում եմ այդ շողերի մեջ։ Ըմբռնում եմ երանություն բարի իմաստը։ Ահա թե ինչ է նշանակում Աստված հոգիտ լուսավորի արտահայտությունը։ Հետաքրքիր զգացողություն է։ Ինչ որ ժամանակ շատ վաղուց անջատվել եմ հսկայական հոգևոր էությունից։ Հիշեցնում է Սոլյարիսի էներգիայի օվկիանոսը։ Ապրել եմ երկրի վրա որպես առանձին մի էակ և վերջապես վերադառնում եմ, որպեսի ձուլվեմ նախնական օվկիանոսի հետ։ Հոգիս ցնծում, երգում է երջանկությունից, ևս մի ակնթարթ և կգնամ ընդմիշտ։ Երջանիկ եմ կատարելապես։ Միայն մեկ բան է տանջում, հարազատներս երբեք չեն իմանա, թե որքան լավ է ինձ համար այստեղ և կտարապեն։ Մայրս կկրկնի տատիկիս ուղին,
կյանքի մնացորդը կանցկացնի շիրմատանը, իմ եսակենտրոնությունն արդարացում չունի, պետք է ստիպեմ ինձ վերադառնալ, ուժիցս վեր է, մնալ եմ ուզում, ձայն, աներևակայելի հզոր և գեղեցիկ, զուգակցվում է լույսի հետ, լույս, որը Քրիստոսն է, դա զգում եմ մտքով, Հիսուսի դեմքը չեմ տեսնում, նա շատ մեծ է, ես երևի ընդամենը նրա ոտքերի մոտ եմ, ակնթարթային ասոցացում Հիսուսի երևումը ժողովրդին նկարի հետ, հասկանում եմ, թե ինչու սահմանից վերադառնալուց հետո սկսում են հավատալ, գիտելիք, բայց ինչպիսի սարսափելի գնով, զուգահեռ Իշխան Անդրեի մահվան հետ, Տոլստոյը մեծ է ամեն ինչում, անտեղի համեմատություն, մեծ է միայն լույսը, ոչինչ համատեղելի չէ նրա հետ, ձայնը, դեռ ժամանակը չէ, դու պետք է վերադառնաս, ամեն բան հեռացավ, միայն ես եմ, լույսը և ձայնը, ողջ հոգով ճգնում եմ պատասխանել Քրիստոսին, ցույց տալ պատասխան սեր, բարություն, ապարդյուն, գիտակցում եմ, թե որքան չնչին են նրա համեմատությամբ, ինչպես ավազահատիկը արևի կողքին, հոգիս շփոթված է, խորին հուսահատության մեջ, նրա ձայնը, տեսնում եմ, մի հուզվիր, տեսնում եմ, որ սիրում ես ինձ, իմացիր, ես կամ մարդկանց մեջ, ձեր խղճի ձայնը, դա Աստծո մի մասնիկն է, կկարողանաս ապրել խղճիդ հետ, հաշտ ու ներդաշնակ, ուրեմն իսկապես սիրում ես ինձ, ավելին ես չեմ ուզում քեզնից, հեռանում եմ սահմանից, վերադառնում եմ, հասկանում եմ, այդ հաղորդակցության մեծ մասը տաբու է, արգելք, բայց որոշ մասը մնում է հիշողությանս մեջ, նա կենթանի է, պրոֆեսոր, շնչում է, ո՞վ է կենթանի, հավանաբար ես եմ կենթանի, ոչ, խոսքն իմ մասին չէ, այդ դեպքում ո՞ւմ, երկրորդին կծննդամբերի ինքնուրույն, դե ինչպիսի երեխա է, հասցրեցիք տեսնել, լավն է, ամեն ինչ նորմալ է, պրոֆեսոր, մի անհանգստացեք, Աստված իմ, այդ երեխան է կենթանի, այդ երեխան է նա, ես աղջիկ ունեմ, արտացիր սիրելիս, վիրահատությունը հաջող է ընթացել, դու աղջիկ ունես, ես գիտեմ, ինչպես թե, որտեղից գիտես, լսում էի, ինչպես էիք դուք խոսում վիրահատարանում, չի կարող պատահել, ասեմ նաև, որ այն, ինչ կատարվեց ինձ հետ տարիներ առաջ, փոխեց իմ ամբողջ կյանքը, փոխվեցին նաև իմ մտածելակերպը, աշխարհայացքը, ամեն ինչ փոխվեց. Ես հիմա շատ լավ գիտեմ, որ կա մեկը, ով ամեն ինչ գիտի, մի ամենատես աչք, որը տեսնում է ամեն բան. Իմ վատ արարքները ես կարող եմ մարդկանցից թաքցնել, բայց ոչ Աստծուց. Այնտեղից վերադառնալուց հետո էր, որ սկսեցի զբաղվել էկոլոգիայով. Ես միշտ զգացել եմ, որ երբ ճիշտ ուղիով եմ գնում, գործում եմ մարդկանց, բնության շահերից ելնելով, անպայման աջակցություն եմ ստանում. Հաճախ է պատահել, որ նախազգացել եմ գալիք վթարները, օրինակ Չեռնոբիլի աղետը. Սկզբում կարծում էի, թե մեր ատոմակայանին է վերաբերվում. Զանգահարել եմ ատոմակայանի տնօրենին, նախարարություն, քանի գիշեր չեմ քնել տագնապից, աչքերս փակում էի, ատոմակայանի պայթյուն էի տեսնում, մի օր արթնացա և հասկացա, որ այն, ինչին սպասում էի, արդեն եղել է. Նորից եմ զանգահարում ատոմակայան, ոչինչ չեմ հասկանում, և միայն մեկ օր հետո սկսեցին ինչ-որ բաներ հաղորդել Չեռնոբիլի վթարի մասին. Մեր երկրաշարժն եմ զգացել նախապես. Պարզապես գիտեի, որ մեր ազգին մեծ վտանգ է սպառնում. Այդ ժամանակ տանկեր էին քաղաքում, վիճակը լարված էր, մեծ վեճերի մեջ եմ եղել Մոսկվայում,
Հայաստանի հետ այդ ինչ եք պատրաստվում անել։ Վերադառնում եմ եւ վստահ եմ, որ Հայաստանի հետ արդեն ինչ որ բան է կատարվել։ Ինքնաթիռից իջնում եմ, ամեն ինչ կարծես իր տեղում է։ Էլի ամբողջ գիշեր չեմ քնում, արդեն մտածում եմ, որ հոգեկան վիճակս գուցե լրջորեն խախտվել է։ Առավոտյան գնում եմ ինստիտուտ, հանկարծ շենքը ուժեղ ցնցվում է, բոլորը վազվզում են, իսկ ինձ վրա առաջին պահերին ինչ որ հանգստություն է իջել, որ եղավ, եղավ այն, ինչ սպասում էի։ 1990-ականների սկիզբն էր։ Կառավարությունում էի, աշխատում որպես էկոլոգիայի նախարար։ Սկզբում կարծում էի, որ շատ բան կարող եմ անել ժողովրդի համար, բայց ոչինչ չէր ստացվում, չէին թողնում։ Լարված, նյարդային վիճակ էր, ուզում էի դուրս գալ, բայց անվերջ ձգձգում էի։ Ավելի ուշ դուրս գալուց հետո հասկացա, որ դրսում ավելի ազատ ես եւ ավելի օգտակար ազգիդ, քան կառավարության սխալ ու պարտադրող համակարգում։ Ինչևէ, դեռ տատանվում էի, դեռ հավատում, թե լավ է լինելու, եւ մեկ էլ հանկարծ ծանր հիվանդություն։ Ինձ մոտ սկսվում է մկանային թուլություն, գնալով վիճակս բարդանում է։ Շուտով արդեն գթալ անգամ բռնել չեմ կարողանում, մազերը սանրելը ուժիցս վեր բան է, ստիպված եմ հիվանդանոց պարկել։ Իսկ ամենասարսափելին այն է, որ հետազոտությունների արդյունքում դրվում է սարսափելի ախտորոշում՝ միասթենիա։ Այդ հիվանդության ժամանակ քիչ առ քիչ պարալիզվում են բոլոր մկանները, մարդը գանվում է անկողնում, իսկ շնչառական մկանների պարեզն արդեն անհամատեղելի է կյանքի հետ։ Բժշկությունը մինչ այժմ այդ պաթոլոգիայի համար բուժական արդյունքի չի հասել։ Հետազոտություններից արդյունքներն ուղարկվում են Ամերիկա։ Պատասխանն ավելի ահավոր է։ Ընդամենը մեկ ամսվա կյանք է մնացել ապրելու։ Աղջկաս Մոսկվայից կանչում են, որ գա ինձ հրաժեշտ տալու։ Եթե դա լիներ մինչ կլինիկական մահվան դեպքը, ես ինձ կկործնեի։ Բայց դրանից հետո էր եւ հանգիստ ընդունեցի իմ վիճակը։ Ընդամենը մտածում էի, որ կամ իրոք արդեն վերջն է եւ շուտով կանգնելու եմ Աստծո առաջ, կամ էլ ինչ որ սխալ եմ թույլ տվել եւ Աստված այդ հիվանդությամբ ուզում է ինձ հասկացնել դա։ Իսկ սխալը հավանաբար կառավարությունում իմ մնալն էր։ Որոշում ընդունեցի։ Անկախ այն բանից, առողջանում եմ, թե ոչ, առավոտյան աշխատանքից ազատվելու դիմում եմ գրելու։ Դրանից հետո հանգստացած քնեցի։ Առավոտյան դեռ նոր էի արթնացել, երբ բժշկուհին ներս մտավ։ Ես արագ անկողնուց դուրս եկա, աթոռը մոտեցրի նրան։ Բժշկուհին ապշանքից գրեթե ընկավ իմ առաջարկած աթոռի վրա։ Ես էլ նոր միայն հասկացա, որ հրաշք է կատարվել։ Շատ դեպքեր են եղել, երբ աղոթքով դիմել եմ եւ անմիջապես ստացել եմ Աստծո օգնությունը։ Մշտապես անհանգիստ եմ Երևանի համար, անընդհատ փորձում եմ ինչ որ բան անել, ոչինչ չի ստացվում։ Հերթական անգամ վեճերի մեջ եմ քաղաքապետարանում ճարտարապետների հետ, դարձյալ ոչ մի արդյունք։ Գալիս եմ տուն շատ տխուր, ամբողջ գիշեր աչքերիս առաջ է անապատացող Երևանը, երկրաշարժից քանդվող, իրար վրա թափվող շենքերը, որովհետև այնքան խիտ են կառուցված, որ մի հարվածն էլ բավական է, որ ազգի կեսը տուժի։ Առավոտյան դիմում եմ Աստծուն եւ խնդրում. Տեր Աստված, ես ինչ կարող էի արեցի, մնացածը քո ձեռքին է։ 20 րոպե անց զանգահարում են ՄԱԿ-ի բնապահպանական ծրագրից։ Դուք առաջվապես պնդում եք, որ Երևանը էկոլոգիապես լարված տարածք է։ Մենք այստեղ մտածում էինք, թե որ քաղաքը վերցնենք ուսումնասիրության։ Որոշեցինք վերցնել Երևանը։ Դա քիչ բան չէր։ Բոլոր դեպքերում ինչ որ գործընթացներ արվեցին, գրքեր տպագրեցինք, պրոբլեմը բարձրացավ մինչև կառավարություն, ազգային ժողով։ Նույնը եղավ Սևանի խնդրի հետ կապված 2011 թվականին։
Մի ամբողջ գիշեր չքնեցի անհանգստությունից։ Վիճակը շատ տագնապալի էր։ Օլիգարխները կարող էին խոչընդոտել Սևանի բարձրացման ծրագրին։ Առավոտյան զանգահարում են նույն կազմակերպությունից, այս անգամ Նորվեգիայից, և հայտնում, որ Սևանի համար ծրագիր են ուզում իրականացնել։ Ճիշտ է, գումարն այնքան էլ մեծ չէր, բայց բավականացրեց շատ խնդիրներ լուծելուն։ Լիճը լավ արձագանք տվեց։ Մի հետաքրքիր դեպք է կատարվել։ Երևի շատերն են լսել, որ երկրաշարժի օրերին տարբեր տեղերում տեսիլքներ են երևացել։ Ինքս էլ էի ուզում տեսնել դրանք, բայց չէր ստացվում։ Հանկարծ իմացա, որ նույն տեսիլքը Քրիստոսը և Տիրամայրը մանուկ Հիսուսը գրկում Երևանում էլ է հայտնվել։ Իմ բաժնի երկու աշխատակիցների հետ գնացինք Աջապնյակ այդ բնակարանը։ Պատկերը խոհանոցի պատին էր։ Սկզբում ինձ թվաց, թե պարզապես պատը մի քիչ կեղտոտված է, ուրիշ ոչինչ։ Համենայն դեպս նստեցինք, սկսեցինք զրուցել։ Տանտիրուհին պատմեց, որ պատը լրիվ մաքուր է եղել։ Առավոտյան հանկարծ տեսել են պատկերը հայտնված։ Փորձել են լվանալ, անգամ լվացքի փոշիներով, բայց չի անցել։ Քիչ անց մեկ էլ հանկարծ նայում եմ պատին ու տեսնում, որ նկարները գնալով ցայտուն են դառնում։ Մեկը երիտասարդ կին է, երեխան գրկին, մյուսը տղամարդ, գլխին դժվարանում եմ ասել, թագ էր, թե փշե պսակ, թե պարզապես պսակ։ Սկզբում լրիվ կիսադեմով էր, հետո քիչ առ քիչ ասեց շրջվեց։ Ինձ ցնցեց նրա հայացքը, ու հետո երկար ժամանակ տանջում էր այդ հայացքը և տառապած էր և միաժամանակ մեղադրող։ Հետո, քանի որ արդեն մտնել էր, տանտիրուհին մոմ վառեց, և զարմանալի մի բան կատարվեց, նախ պատկերներ սկսեցին լույս արձակել, ապա դրանց շուրջ հայտնվեցին լույս արձակող խաչերից շրջանակներ։ Բոլորս ապշած էինք և շատ տպավորված։ Կարծում եմ, պետք է լրջորեն մտածել դրանց մասին և ձգտել հասկանալ, թե որն է Աստծո ուղերձը նման դեպքերում։ Անցավ մի որոշ ժամանակ։ Մի օր ամսագրերում ինչ-որ նյութեր փնտրելիս հանկարծ բացված էջին տեսա Հիսուսի այն նույն պատկերը, որը հայտնվել էր պատին։ Այնպես ճչացի, որ բոլորը վախեցած նայեցին ինձ։ Դա նկարիչ Գեի նկարներից էր, Պոնտացի Պիղատոսը և Քրիստոսը։ Հետո, շատ հետո իմացա, որ այդ նկարիչը մեծ տառապանքով և ճգնելով է նկարել։ Ես մանկությունից մոլորակն ընկալել եմ որպես բանական էակ և խորապես համոզված եմ, որ մոլորակի այսօրվա վիճակը, արհավիրքները, աղետները, մեր հակաէկոլոգիական կյանքի, մեր ագահության, անբարոյականության պատասխանն են։ Իմ աշխատանքներում էլ անվերջ փորձել եմ արտացոլել այդ։ Հիմա արդեն շատ գիտնականներ են դա ընդունում։ Մենք դեռ շատ քիչ բան գիտենք երկրագնդի, մարդու հետ տիեզերքի, բացարձակի կապի մասին։ Անձամբ ես գիտեմ, վստահ եմ, իմ ճանապարհը դա է ցույց տվել, որ պետք է ծառայել արդար գործի, ճշմարտությանը, բարոյականությանը, այդ ժամանակ Աստծո օգնությունն ու աջակցությունը քեզ հետ կլինեն։ Տարիներ առաջ վիրահատության ժամանակ ինձ հետ կատարվածից հետո ես այլևս մահից չեմ վախենում։ Իմ վախը մեկն է՝ չանել այնպիսի բան, որի համար ստիպված կլինեմ Աստծո առաջ կանգնելիս ամաչել կամ պատասխան տալ դրա համար, որովհետև կյանքը շարունակվում է, շատ դժվար է անընդհատ այս երուզերի մեջ լինել և չզայրանալ, չհուսահատվել։ Իսկ պատասխանի օրը բոլորիս է սպասում, մենք դա չպետք է մոռանանք։ Ժամանակը ոչինչ չի մշուշում։ Հարություն Ստեփանյան, գեղանկարիչ, քանդակագործ, Նկարիչների Միության անդամ։ Երանի նրանց, որոնք չեն տեսել։
եւ սակայն կհավատան։ Հովանեսի ավատարան գլուխ ի։ Քնքուշ եթերային գույների նկարիչ։ Անգամ քանդակներում քառնասես ինչ-որ երկնային թեթևություն եւ նրբություն է ձեռք բերում։ Իսկ ամենն այդ պարզվում է Հարություն Ստեփանյանը տեսել է իր աչքերով։ Զգացել ապրել մի կարճ ժամանակ այնտեղ երկնային լուսեղեն խաղաղության մեջ։ Ինչ որ մի հեռուստահաղորդման ժամանակ իմացա նրա մասին։ Նկարներում լուսեղեն էակներ էին, քանդակներում եւ խաչքարերում նրբագեղ փերիներ։ Երբ հանդիպեցինք եւ իմացա ավելի մանրամասն այդ դիպվածի մասին, շատ տպավորված էի։ Իսկ այն հետեւյալն է. Երևան 1970-ականի կեսերին էր, օգոստոսյան մի շոգ օր։ Մենակ էի իմ արվեստանոցում։ Աշխատելու տրամադրություն չունեի եւ նստել էի, մտքերի մեջ ընկած։ Հանկարծ վատ զգացի ինձ, մարմինս թուլացավ, պարկեցի գորգին։ Մեկ էլ հիշում եմ միայն այն, որ անսպասելի հայտնվեցի նախկին Ալավերդյան փողոցում ու քայլեցի դեպի մանկությանս օրերի լողավազանը, որը գտնվում է այժմյան ոսկու շուկայի ետնամասում։ Փողոցը դատարկ էր, շուրջս խաղաղ։ Մոտեցա շենքին եւ զարմացա նրա նորոգված տեսքից։ Եվրա վերանորոգումը խղճուկ մի բան կարելի է համարել նրա փայլուն ֆասադի և շքամուտքի համեմատ։ Դռներն ինքնուրույն բացվեցին և ես հայտնվեցի մարմարապատ շքեղ մի սրահում։ Ամեն բան իր գեղեցկությամբ ու ճոխությամբ ապշեցնում էր ինձ։ Ուղևորվեցի դեպի լողավազան։ Ջուրը չափազանց թափանցիկ էր և սուլալ։ Լողավազանի հատակը և պատերը նույնպես մարմարապատ էին և պատված զարդանախշերով։ Ոչ ոք չկար։ Ես լրիվ հանեցի հագուստներս և նետվեցի ջրի մեջ այն մտքով, թե կկարողանամ առաջվա պես շունչս պահած անցնել 25 մետրը։ Լողում էի ջրի տակ աչքերս բաց և հիանում զարդանախշերի ասես անձեռակերտ գեղեցկությամբ։ Հասա հակառակ պատին և ի զարմանս ինձ տեսա ստորջրյա մի մուտք։ Մտածեցի, որ այն հավանաբար տանում է մի ուրիշ լողավազան, բայց այնտեղ մութ էր։ Եվ մի պահ վախից սարսուռ անցավ մարմնովս։ Ինչ լինում է լինի, մտածեցի և առանց շունչ առնելու թափով լող տվեցի այդ մութ ջրային թունելով։ Ինձ թվում էր, որ ոչ թե լողում, այլ սլանում եմ մեծ արագությամբ, բայց վերջը չէր երևում։ Եվ հանկարծ, օ, ինչ ուրախություն, թունելի վերջում երևաց լույսը։ Լողալով դուրս եկա մի մեծ կլոր սրահ։ Զգացի, որ այնտեղ այլևս ջուր չկա, բայց երբ ոտքս գետնին դիպավ, նորից սլացա, ավելի ճիշտ այս անգամ արդեն վեր խոյացա, ինչպես անոդ տարածության մեջ։ Շուտով զարմանքով զգացի, որ դա իրոք այդպես է, բայց չնայած դրան ես չեմ շնչում և դրա կարիքը բոլորովին չունեմ։ Նայեցի շուրջս, սրահը կլոր տեսք ուներ, 4 խաչաձև մուտքերով, պատերը զարդարված էին աննման որմնանկարներով։ Պատերի տակ սպիտակ մարմարից դասական ոճի քանդակներ էին և գեղեցիկ սափորներ, սքանչելի ծաղիկներով։ Վերևից լույս էր ճառագում։ Վեր նայելով տեսա, որ առաստաղի փոխարեն այնտեղ ջուր է ծփում, բայց ասես մի ուժ այն պահում է վերևում։ Շլացուցիչ պայծառ լույսը ջրի միջով էր իջնում սրա։ Հանկարծ աջ կողմի կամարաձև մուտքից կիսաթափանց կաթնագույն հագուստներով մի խումբ չքնախ փերիներ թռչելով, ավելի ճիշտ ոտքերը հազիվ հատակին դիպցրած թևելով, մոտեցան, շրջապատեցին ինձ և սիրով,
Անսահման սիրով ու կարեկցանքով սկսեցին ինձ նայել։ Հուզված մտածեցի, որ այդպես ինձ երբեք ոչ ոք չի նայել, եւ ներսումս ասես մի սառած աղի գունդ հալվեց։ Ինձ երանության մի զգացում էր պատել։ Իմ կյանքում երբեք, ոչ դրանից առաջ եւ ոչ էլ հետո, ես ինձ այդքան լավ չեմ զգացել։ Մենք սկսեցինք պատտվել մի երազային պարի մեջ։ Նրանք գեղեցիկ էին, համաչափ մարմիններով, անթերի դիմագծերով։ Մարմինները ճերմակ էին եւ ասես լույս էին ճառագում։ Որոշ ժամանակ անց անսպասելի բացվեց դիմացի դուռը եւ ներս մտավ մորուքավոր եւ լուսեղեն մի տղամարդ։ Նրա հագուստը շքեղ էր, բարձրաստիճան հոգեվորականի հագուստ էր հիշեցնում, շատ վեհ եւ ուժեղ տեսք ուներ։ Բոլոր նակնածանքով խոնարվեցին նրա առաջ։ Ես մտածեցի, որ երևի այդ մարդը նրանց շեֆն է։ Տղամարդը ինձ նայեց շատ խիստ եւ ազդու հայացքով, բայց հայացքի մեջ միաժամանակ նաեւ կարեկցանք կար։ Այդ հայացքը թափանցեց մինչև հոգուս խորքերը։ Մինչ այդ զգացածս երանությունն ու ուրախությունը փոխարինվեցին ամոթի եւ մեղքի անբացատրելի զգացումով, հասկացա, թե որքան դժբախտ մարդ եմ ես։ Այդ զգացումով էլ ուշքի եկա։ Բացեցի աչքերս եւ տեսա, որ պարկած եմ իմ արվեստանոցի գորգի վրա, եւ սիրտս մի ահավոր ուժ է ասես սեղմում։ Չէի կարողանում շնչել, եւ երկար ժամանակ, մոտ 1 ժամ, օգոստոսյան այդ շոքին սառած, ինչպես դիակ, մնացի պարկած։ Մինչև կամաց-կամաց սրտիս ցավը թողեց, կարողացա լիարժեք շնչել, շարժել ոտքերս ու ձեռքերս։ Վերադարձա կյանք։ Բայց մինչև այժմ էլ ամեն բան հիշում եմ, կենթանի եւ իրական։ Ժամանակը ոչինչ չի մշուշում։ Այն տղամարդու հայացքը մինչև հիմա իմ աչքերի առաջ է, անվերջ ինձ հետ, հանդիմանանքով լի, բայց նաև կարեկից ու սիրող։ Իսկ տեղը, ուր ես հայտնվել էի եւ որտեղից վերադարձա, ինձ համար մնաց որպես կարոտ, մի մեծ, շատ մեծ կարոտ։ Այդ դեպքից հետո ես շատ փոխվեցի, հասկացա, որ սխալ եմ ապրել, որ շատ մեղավոր մարդ եմ։ Մինչ այդ տարբեր ուսմունքներ կրոններ էի ուսումնասիրում, շատ հետաքրքրված էի արևելքի փիլիսոփայությամբ, լրջորեն զբաղվում էի յոգայով, մեդիտացիաներ անում։ Հերթական մի մեդիտացիայի սեանսի ժամանակ ահավոր հոգեվիճակում հայտնվեցի, սարսափելի մեծ տագնապ պատեց ինձ, հասկացա, որ այդ ճանապարհը սխալ ճանապարհ է։ Մի տեսակ շփոթված էի, մոլորված։ Դրանից հետո յոգայի միայն ֆիզիկական վարժություններ էի երբեմն անում, հիմա էլ անում եմ, բայց հասկացա, որ հոգևորը պետք է այլ տեղ փնտրել։ Եվ Աստված օգնեց ինձ։ Ես հասկացա Հիսուսի հայտնության իմաստն ու նրա սիրո մեծությունը։ Հիմա իմ նկարներում եւ քանդակներում միշտ իմ վերապրածից ինչ-որ բան կա։ Երկնային այն գեղեցկությունն եմ փորձում վերարտադրել իմ տեսած չքնախ փերիներին։ Կարմիր ավետարան եկեղեցու որմնախանդակների, խաչքարերից շատերի հեղինակն եմ, եւ խաչքարերիս էլ միշտ անպայման հրեշտակ եմ քանդակում։ Վերափոխում։ Վահագն Կարապետյան։ Մասնագիտությամբ եղել է ինժեներ-մեխանիկ, աշխատել Արտաշատի հայ գյուղ տեխնիկա գործարանում որպես արտադրամասի վարիչ։ Ով իր անձը բարձրացնում է, կխոնարի, եւ ով խոնարեցնում է իր անձը, կբարձրանա։ Մաթեոսի ավետարան գլուխ ԻԴ։ Վահագն Կարապետյանն իմ ազգականներից էր։ Բնականաբար շատ լավ էի ճանաչում։
Բնավորությամբ մեղ ասած հեշտ մարդ չէր։ Իսկ Աստծո գոյության մասին հիշեցումն անգամ նրան կարող էր հանել հունից։ Ծնողները կուսակցականներ էին և ոչ միայն տոմսով, այդպիսին էին ողջ էությամբ, կոմունիստական գաղափարներին կուրորեն հավատացող ու նվիրված։ Եվ պարզ է, որ աթեիստներ էին և այդպես էլ դաստիրակել էին իրեն զավակներին։ Իսկ Վահագնը միայն դաստիրակության բերումով չէ, որ չեր ընդունում Աստծո գոյությունը։ Պատճառը նաև չափազանց մեծ հպարտությունն էր։ Իսկապես հպարտ մարդ էր և կնոջը ծաղրում էր աղոթք անելու և հավատի համար։ Չես ամաչում, բժշկուհի ես, ինչպես ես ծնգի գալիս Աստծո առաջ, եթե անգամ նա կա, միևնույն է, արժանապատվությունդ չպետք է թույլ տաք ես այդքան ցածրանալ, կշտամբում ես կնոջը։ Իսկ երկնքում նա իր հոժար կամքով խոնարհությամբ ոչ միայն ծնկի էր իջել Հիսուսի առաջ, այլև համբուրել էր նրա ձեռքը և այդ մասին հպարտությամբ էր պատմում բոլորին։ Կլինիկական մահվան դեպքը նրա հետ կատարվել է 1995 թվականի օգոստոսին։ Ես մի քանի անգամ լսել եմ այդ պատմությունը և ապշած ու շատ զարմացած էի տեսնելով, թե ինչպես է փոխվել իմ ճանաչած կոպիտ և դժվար բնավորությամբ մարդը, թե ինչ խոնարհությամբ է խոսում Աստծո մասին։ Կտակարան գրեթե չէր կարդացել, բայց ասում էր, որ ինքն այդ ամենն արդեն գիտի, և իսկապես էլ, հարկ եղած դեպքում ամեն բան շատ ճիշտ էր ներկայացնում։ Մեզ հավատ էր քարոզում այն մարդը, ով մինչ այդ Աստծո մասին լսել անգամ չէր ուզում։ Փառաբանենք Աստծուն, անվերջ փառաբանենք, նա դա շատ է սիրում։ Ասում էր, «Ախր Հիսուսը եթե ցանկանար, մի թեթև անգամ ձեռքը սրտի ստիպցներ, կարողանայի»։ Ինչու չարեց։ Դե երևի պետք չէր, չգիտեմ։ Հասկացեք, այդ ամենը լրիվ իրական էր, ահա ինչպես այս աշխարհն ու ձեզ եմ տեսնում, այնպես էլ այնտեղ էր։ Կլինիկական մահից հետո ապրեց մոտ 7 ամիս։ Բոլորին սիրով էր վերաբերվում, հաշտվեց այն մարդկանց հետ, որոնց հետ մինչ այդ վիճել էր։ Ողջ օրը ներփակված էր, մտքերով, Աստծո հետ։ Եվ աշխոժանում էր միայն այն ժամանակ, երբ Աստծո մասին խոսելու կամ լսելու հնարավորություն էր տեսնում։ Մահվանից մի 2 օր առաջ կնոջն ասել էր, որ փոխվել է լրիվ ու արդեն կարող է առանց վախենալու կանգնել Աստծո առաջ։ Թերևս Վահագնի իր հետ կատարվածի մասին ավելի շատ մարդկանց պատմելու մեծ ցանկությունն էր, որ ինձ ասես պարտավորեցրեց այդ թեմայով նախ հոդված, իսկ հետո ահավասիկ նաև գիր գրելուն։ Մինչ այդ արդեն կարդացել և ծանոթ էի Ռայմոնդ Մոուդի «Կյանք» մահից հետո գրքին։ Այն ինձ իմ բժշկուհի կոլեգան տվեց, ում հետ աշխատում էի պոլիկլինիկայում, և պատմեց նաև, որ երբ մայրը կարդացել է գիրքը, հանկարծ սկսել է հուզված հեկեկալ և խոստովանել է, որ իր հետ էլ է նման դեպք կատարվել, բայց մինչ այդ չի համարձակվել պատմել, վախենալով, որ իրեն չեն հասկանա և խելագարի տեղ կդնեն։ Ես ևս շատ տպավորված էի գրքով։ Մոուդեի տարբեր դեպքերի նկարագրությունները և դրանց ընդհանրացումներն արդեն վաղուց ինձ համար հոգու հավերժական համոզիչ ապացույցներ էին դարձել։ Բայց լրիվ այլ բան է, երբ քեզ տարիներ ի վեր ծանոթ մարդն է հանկարծ մեկ օրվա մեջ լրիվ փոխված հայտարարում. «Ես եղել եմ երկնքում, ես տեսել եմ Հիսուսին»։ Իսկ հիմա ժամանակն է ծանոթանալ այդ դիպվածին։ Լսենք Վահագն Կարապետյանի կնոջ, Սոնա Նազարյանին։ Ամուսինս սրտամկանի ինֆարկտ էր տարել և երկար տարիներ անընդհատ դեղեր էր ընդունում, բուժվում։ Չնայած ինքս բժիշկ եմ և հսկողության ու ուշադրության պակաս չկար, վիճակի մեջ առանձնապես լավացում չէր նկատվում։
հասկանում էի, որ ամեն պահ կարող է նորից ինֆարկտի կրկնություն լինել։ Իսկ այն ժամանակ մեզ մոտ այսօրվա նման հաջողված սրտի վիրահատություններ չէին արվում, մի խոսքով եղավ այն, ինչից սարսափում էի։ Ամուսնուս ծանր վիճակում տեղափոխեցին հիվանդանոց։ Բժիշկներին դժվարությամբ հաջողվեց նրան փրկել։ Հիվանդանոցում ամուսինս մոտ 8 րոպե գտնվել էր կլինիկական մահվան մեջ։ Ավելի ուշ հիվանդասենյակում, երբ վիճակը փոքրինչ կայունացել էր եւ ուշքի եկավ, առաջինը ես Հիսուսին եմ տեսել բարերն էին։ Երբ փոքրինչ ավելի լավ էր, սկսեց պատմել այն, ինչ տեսել էր։ Նա շատ զարմացած էր, պատմում էր համոզվելով, որ ամեն բան իրական է եղել։ Բայց ավելի շատ զարմացած էի ես, որովհետև լավ գիտեի ամուսնուս, նրա արհամարանքը հավատի և Աստծո նկատմամբ։ Ողջ կյանքում եղել էր երթվյալ աթեիստ, չափազանցապարտ էր, անգամ գոռոզ, Աստծուն հավատալը, Աստծո առաջ խոնարհվելն ու աղոթքը համարում էր մարդուն ոչ վայել, ցածր մի բան։ Միայն հրաշքը կարող էր նրա մեջ ինչ-որ բան փոխել։ Եվ փաստորեն այդ հրաշքը կատարվել էր։ Երևի պետք է ասել, որ ես հաճախ էի իմ աղոթքներում Աստծուց խնդրում, որ ամուսնուս հավատ տա։ Մի խոսքով, հիմա ես ասես լրիվ ուրիշ մարդու էի տեսնում։ Նա անդադար խոսում էր Աստծուց, փոխվեց բնավորությամբ, դարձավ բարի, ներող, խաղաղ։ Խուսափում էր ընկերներից, աշխարհիկ զվարճությունները, ժամանցները նրան այլևս չէին հետաքրքրում։ Իր հետ պատահածի մասին պատմելու ոչ մի առիթ բաց չէր թողնում։ Չնայած շատերը ծիծաղում էին, կատակի տալիս։ Նման դեպքերում խիստ վիրավորվում էր, ներամփոփվում, տխրում։ Իսկ հիմա կփորձեմ ներկայացնել իր պատմածը, որքանով այն հիշում եմ։ Ես դուրս եկա իմ մարմնից թեթև, թեթև, փետուրի պես ու բարձրացա երկինք։ Կանգնել եմ տիեզերքում ու զարմացած նայում եմ շուրջս, կանաչ է, որքան աչքդ կտրի, կանաչ է ու արտոսովոր գեղուցկության և գույների ծաղիկներ, աբրեշում է ծաղիկներ, երկրի վրա նման ծաղիկներ և այդքան գույներ չկան։ Հանկարծ հայտնվեց Հիսուսը, լուսեղեն, գեղեցիկ, բարի դեմքով և ինձ մոտեցավ այնպիսի ժպիտով, ասես հազար տարվա ծանոթներ էինք։ Հագին սպիտակ զգեստ էր, գլխին մի շքեղ, առջևում խաչի տեսքով, ամբողջովին շողշողուն ակնեղենով պատված պսակ կամ թագ, մազերը մինչև ուսերը թափված էին։ Մոտեցավ, հարազատի պես բռնեց ձեռքս և տարավ իր հետ։ Հիսուսից անսահման ջերմություն և սեր էր հորդում և ձեռքի միջով փոխանցվում ինձ, լցնում իմ էությունը։ Քայլում էինք ծաղիկների վրայով, այնքան գեղեցիկ էին, որ ափսոսանքով էի ոտքս ցած դնում, բայց նկատեցի, որ դրանք չեն տրորվում։ Մտածեցի, ուրեմն քաշ չունեմ, և քանի որ Հիսուսի հետ եմ, սա իմ հոգին է, և ես մահացած եմ։ Ամեն բան այնքան իրական էր, որ դրան դժվար էր հավատալ։ Ահա իմ մարմինը, իմ ձեռքերը, ոտքերը։ Նայեցի ձեռքիս վրա իմ անվան և ազգանվան սկզբնատառերի դաջվածքին։ Այն նույնպես տեղում էր։ Բայց երկար մտածելու ժամանակը չէր, որովհետև ամեն բան այնքան հրաշալի էր, որ նայելով չէի հագենում։ Հասանք մի գետի, որի շուրջ փերիներ էին նստած։ Նրանք երկնային ծաղիկներից պսակներ էին հյուսում, երգում էին և փառաբանում Աստծուն և Քրիստոսին։ Փերիներն ակնածանքով նայեցին Հիսուսին, բայց նրանց հայացքում նաև ապշանք կար։ Ու ես հասկացա, որ նրանք զարմացած են, թե ինչպես է Հիսուսը քայլում ինձպես մեղավորի հետ։ Շրջեցինք մոտ 2 ժամ, բայց փաստորեն երկրային ժամանակով դատևել էր ընդամենը 7-8 րոպե։ Ես բոլորովին
չէի հիշում, որ ներքևում թողել եմ կնոջս, երեխաներիս։ Ավելի ճիշտ, պարզապես չէի ուզում հիշել, որովհետև շատ լավ էի ինձ զգում։ Դա մի երանություն էր, անսովոր երջանկության զգացում, որը երկրի վրա երբևիցե չէի զգացել։ Երկնքում քայլելով, մենք հասանք մի շքեղ պալատի նման շենքի, որի հսկա դռան վրա մեծ կողպեք կար։ Փաստորեն, ես արժանի չէի այդ դռնով ներս մտնելուն, այն փակ էր ինձ համար։ Մենք անցանք դռան առջևով, նորից հետ եկանք անցած ճանապարով և կանգնեցինք այն նույն տեղում, որտեղ սկզբում հայտնվել էի։ Հիսուսը ժպտալով նայեց ինձ, ձեռքս սեղմեց և ասաց. «Դե, գնա, հաջողություն քեզ»։ Ես ծնկի իջա նրա առաջ, խոնարվեցի ու համբուրեցի ձեռքը։ Եվ նորից, փետուրի նման թեթև, երկնքով իջա ներքև։ Բացեցի աչքերս, տեսա հիվանդանությունը, կյանքս լրիվ փոխվեց։ Ես այլևս մահից չեմ վախենում, որովհետև արդեն գիտեմ, թե ինչպես պետք է ապրեմ, իմ տեսած այն երկնայինին արժանանալու համար։ Հասկացա նաև, որ Աստված ինձ հետ է ուղարկել կյանքս շտկելու և տեսածս պատմելու ու վկայելու համար։ Ահա ամբողջը, կարճ, բայց անսովոր ու անհավատալի թվացող պատմություն, բայց լսել Վահագնին, տեսնել նրա լուրջ, խորհրդավոր, իր մեջ այլ իրականության լույսն ամփոփված հայացքը և չհավատա, անհնարին էր։ Նա, իր համար գոյության իմաստ դարձած կյանքի ամենամեծ կերպն ու ճշմարտությունն ասես, որպես կտակ թողեց մեզ։ Փառաբանեք Աստծուն, անվերջ փառաբանեք։ Սիրո և հույսի լույսը, Արթուր Հակոբյան, Երևանի թիվ 1 կլինիկական հիվանդանոցի բժիշկ անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ։ Քանի որ Աստված այնքան սիրեց աշխարը, որ մինչև իսկ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով նրան հավատում է, չկորչի, այլ ընդունի հավիտենական կյանքը։ Հովանեսի ավետարան, գլուխ Գ. Կլինիկական մահվան իրողությանն առնչված դեպքերը մի գրքում ամփոփելու մտքերով էի տարված։ Արդեն հավաքած նյութը, որը հրապարակվել էր թերթում, շատ քիչ էր գրքի համար։ Նորերն էին պետք։ Եվ ասես հենց իմ մտքերի արձագանքն էր այդ թեմային նվիրված՝ շողակատ հեռուստաալիքով հերարցակվող տեսանյութը։ Հետո պարզվեց, որ այն հին նկարահանում է և հաճախ է ցուցադրվել։ Բայց ես առաջին անգամ էի տեսնում և հենց այն ժամանակ, երբ ինձ խիստ պետք էր։ Ասես երկնքից գերբնական մի ձեռք ուղորդում էր ինձ։ Ծանոթներիս օգնությամբ կարողացա գտնել հաղորդման երկու մասնակիցներին և զրուցել նրանց հետ։ Նրանցից մեկը Արթուր Հակոբյանն էր։ Երբ զանգահարեցի, հանդիպման համար պայմանավորվելու արդեն երեկո էր, բավականին ուշ։ Բայց նա ասաց, որ հերթապահության է և ավելի ազատ, քան օրվա ընթացքում է լինում։ Զրույցի համար երևի թե ավելի հարմար ժամանակ այլևս չէր լինի, պայմանավորվեցինք։ Ահա և Երևանի թիվ 1 կլինիկական հիվանդանոցը։ Հարց ու փորձով գտա բժշկին։ Ես վաղուց արդեն չեմ աշխատում բժշկի մանկական նյարդաբանի իմ մասնագիտությամբ։ Գրողի կոչումն ու բանաստեղծի ճախրանքի կարոտն ինձ այլ ճանապարով տարան, բայց միևնույն է, դա իմ պատմության մի մասն է։ Եվ միշտ էլ հիվանդանոցային խորհրդատվության մեջ հարազատ ու հուզիչ մի բան է արթնանում հոգուս մեջ։ Հանդիպում ենք։ Բարի և ինչ-որ ներքին լույսով ողողված հայացքով մի մարդ է ինձ ընդառաջ գալիս։ Հերթապահությունը խաղաղ էր անցնում, առանց շտապ և անհետաձգելի դեպքերի։ Վիրահատություններ չկային, և ես հնարավորություն ունեցա խաղաղության և անդորի մեջ լսել այս
հրաշք հիշեցնող պատմությունը։ Պարզվեց, որ Արթուր Հակոբյանն ինքն էլ պատրաստվում է գիրք հրատարակել։ Կյանքի ու մահվան հպման սահմանները և մարդկային գիտակցությունը վերնագրով, որտեղ տիեզերքում իր վերապրածը մանրամասը նկարագրելուց բացի, փորձ է արել նաև բոլոր տեսանկյուններից՝ փիլիսոփայական, հոգեբանական, բժշկական, գիտական, կրոնական և այլն, բացատրել և ապացուցել մահվանից հետո կյանքի շարունակության իրողությունը։ Գրքում նա առանձին բաժիններով վերլուծել է առավել տարածված կրոնները։ Դրանց նկատմամբ քրիստոնեության անվիճելի գերակայությունը ցույց տալու համար։ Կլինիկական մահվան դեպքը Արթուր Հակոբյանի հետ կատարվել է 1978 թվականին։ Հանրապետական հիվանդանոցում բարդացած ապենդեկտոմիայի կապակցությամբ։ 5 օրվա ընթացքում կատարված 3-րդ վիրահատությունից հետո։ Լսենք նրան։ Ես միայն հիշում եմ, որ դեղերի ազդեցության տակ կիսաշշմած վիճակում էի։ Հետո արդեն գիտակցությունս լրիվ կորցրեցի։ Ուշքի եկա մի մռայլ տարածքում։ Դա թունել էր, որի վերջում թույլ լույս էր երևում։ Թունելում զարհուրելի էր, խավար։ Ասես դժոխային մի պատկեր էր բացվել աչքերիս։ Զգացածը սարսափ էր, հուսահատություն, միայնություն, որոնցից րոպե առաջ ձգտում էի ազատվել։ Բայց դեպի հետ ճանապարհ չկար։ Ելքը միակն էր, միայն դեպի վեր, որտեղ հեռու հեռվում շատ աղոտ, կետի չափ լույսն էր երևում։ Բարձրացում դեպի լույսը, թրիչք։ Ինձ ասես իր մեջ առած հսկայական արագությամբ առաջ էր մղում ինչ-որ մի ուժ։ Որքան առաջ էի գնում, այնքան հեռվում երևացող լույսն ավելի պայծառանում էր և մոտենում։ Այն փարոսի պես ասես կանչում էր ինձ և այնտեղ էր իմ փրկությունը։ Ողջ էությամբ ձգտում էի դեպի փրկարար լույսը։ Երբ թունելը վերջացավ և ես հայտնվեցի բաց տարածքում, առաջին բանը, որ հիշում եմ, հայացքիս առաջ ֆիլմի պես անցնող կյանքիս իրադարձություններն էին։ Ես ասես և իմ դիմացեի տեսնում այն, և իմ մտապատկերում։ Ես մենակ չէի, իմ կողքին էր լուսեղեն մի հրեշտակ, հավանաբար իմ պահապան հրեշտակը։ Նա ինձպես ուշադիր հետևում էր կյանքի սահող պատկերներին։ Նրա մեջ իմ հանդեպ այնպիսի հոգատարություն կար, ինչպես փոքրիկ երեխայի հանդեպ ծնողն ունի։ Նա իր զարգացման աստիճանով շատ անգամ բարձր էր ամենազարգացած մարդուց։ Իմ առջևով անցնում էր կյանքիս ամեն մանրամասն, այնքան վառ ու իրական, ասես հենց նոր էր վերջացել, ավելի ճիշտ ասես հենց նոր էր կատարվում։ Նախ վերջին իրադարձություններն էին, հետո դեպի հետ, դեպի պատանեկություն և մանկություն էր ընթանում կյանքիս ժապավենը, դա տևեց մոտ 20-30 րոպե։ Ահա ես, հիվանդների հետ, նրանց հանդեպ իմ վերաբերմունքը, տագնապն ու անհանգստությունը, նրանց երախտագիտությունը, ահա ուսմանս տարիները, ոչ միայն արտաքին պատկերները, այլև իմ ներքին աշխարհը ասես ափից մեջ էի տեսնում։ Դա շատ տարօրինակ էր, այնքան վառնորից զգում էի իմ վախերը, տագնապները, էությունս բաց էր ու մերկ, որևէ բան թաքցնել, ջնջելն անհնար էր։ Ես տեսնում էի իմ և լավ ու ճիշտ և սխալ արարքները։ Բոլոր փոքր ու մեծ մեղքերը միաժամանակ և իմ առջև էին և վերապրում էի վառ ու սիրտ ցավեցնող հույզերով և ապրումներով։ Ֆանտաստիկ զգացողություն էր։ Այնտեղ ամեն բան էր, վեճ, բարկություն, հուսահատություն, վիրավորանք, սիրելի մարդուց բաժանվելը, անգամ մի անգամ իմ օձ սպանելը որպես մեղք, այժմ ամոթով վերապրում էի։ Նախկինում ես դրանք բոլորովին էլ ինչ-որ վատ կամ մեղսավոր բան չէի կարծել, սակայն այժմ ամեն բան այլ էր։ Ես տեսա ինձ մանկությանս օրերին, 4-5 տարեկան մանուկին, նրա հոգու մաքրությունը, աշխարհին նայող նրա վճիտ ու ջինջ հայացքը։ Դա այնքան պարզ ապրեցի,
որ սարսափելի մի գիտակցությամբ հասկացա այն անդունդը, որը տարիների ընթացքում առաջացել էր իմ ու այդ մաքշամաքուր էակի միջև. Որքան էի ես փոխվել, այդ ինչպես, և որտեղ էին կոշտացել իմ զգացմունքները հոգիս, ես ամոթից կարմրել էի, ինչպես երեխան է կարմրում մեծահասակների առաջ իր գործած վատ արարքի համար. Այնպես էի ուզում, որ գետինը բացվեր ու ես մտնեի մեջը, բայց գետին չկար, փախուստի տեղ չկար. Ես լրիվ բաց էի նաև, իմ կողքին կանգնած խնամակալ հրեշտակի առաջ. Պարզ զգում էի նրա ափսոսանքն ու հիասթափությունը, բայց եւ միաժամանակ անսահման բարությունն ու անհանգստությունն ինձ համար. Նա նայում էր նաև այդ ամենը գնահատելով և անալիզի ենթարկելով. Իմ պահապան հրեշտակը նաև պատասխանատվություն էր զգում իմ հետակա ճակատագրի հանդեպ. Երբ կյանքիս շարժանը կարը, ինձ լրիվ վհատեցնելով արդեն ավարտված էր, շրջապատող լույստան հետացավ և ես հայտնվեցի մի այլ տարածքում. Այդտեղ շատ գորշ էր, միայն մի աղոտ ու թույլ լույս էր փոքրինչ ցրում այդ գորշությունը. Իմ շուրջ շատ մարդկային հոգիներ կային, նույնպես գորշ աղոտ գծերով, բայց նրանցից ոչ ոք ինձ վրա ուշադրություն չդարձրեց. Նրանցից շատերը թմրած, կիսաքուն, անհաղորդ վիճակում էին և ընդունակ չէին գիտակցելու իրենց շրջապատը. Քանի որ ես կարող էի ասես կարդալ նրանց մտքերը, հասկացա, որ նրանք անվերջ, կորցրած ժամանակի զգացողությունը, վիրտուալ խաղերի պես իրենց ապրած կյանքի դրվագներն են վերապրում, իրենց անցած ապրումները. Մինչ տագնապով ու հետաքրքրությամբ շուրս էի զննում, փորձելով հասկանալ, թե որտեղ եմ գտնվում, հանկարծ այդ կիսախավար տարածության վերին շերտերից մի լույս երևաց, որտեղից մի լուսավոր էակ իջավ. Ես ճանաչեցի նրան. Նա 4 տարի առաջ մահացած իմ ազգականներից մեկն էր, հորաքրոջս ամուսինը, Սերյոժան, հրաշալի մի մարդ, ում հետ ես շատ էի կապված. Այդտեղ եղած հոգիների համեմատությամբ նա շատ լոսավոր և ցայտուն տեսք ուներ. Իմ ու Սերյոժայի հագին սպիտակ երկար վերնաշապիկներ էին, սակայն իմ համեմատությամբ էլ նրա տեսքն ավելի պայծառ էր. Նա իջավ և մոտեցավ ինձ. Իմ շուրջ խռնված հոգիները հարգանքով նրան տեղ տվեցին. Սերյոժային տեսնելն ինձ խիստ ուրախացրեց, դա ասես փրկություն էր. Ես ուզում էի գրկել ու համբուրել նրան, հարցնել, թե որտեղ եմ և ինչու, նա ավելի շուտ չէր գալիս. Բայց նա շատ արագ բռնեց իմ ձեռքը և ինձ շտապով տարավ իր հետ. Նա տագնապած ու անհանգիստ էր երևում և ճանապարհին իր վրա տեղացած իմ հարցերին ոչ մի պատասխան չէր տալիս. Մենք թեթև ճախրանքով բարձրանում էինք վեր ու վեր, ավելի բարձր տիեզերական մակարդակներ։ Մինչ այդ աղոտ ու տարտամ լույսն աստիճանաբար պայծառանում էր, ես սկսեցի զգալ, որ դա սովորական լույս չէ, այն ասես կենթանի էր, մի գորովագութ գրկի պես ջերմ փաղաքշանքով պարուրող։ Ինձ համար ամեն բան նոր էր, արտասովոր և երկրային կյանքում երբևէ հանդիպած ու անգամ երևակայությունից հեռու։ Որքան բարձրանում էինք, այնքան մեր շուրջը գտնվող հոգիները պակասում էին։ Երբ բավականին տարածություն անցել և արդեն մենակ էինք, այժմ արդեն չափազանց պայծառ լույսի մեջ փորձեցի հասկանալ, թե որտեղից է այն ճառագում։ Ես վեր նայեցի և ապշանքիս ու զմայլանքիս չափ չկար, վերևում Հիսուսի լուսեղեն հսկա պատկերն էր։ Այդ նրանից էր հորդում աստվածային լույսը, կենթանի լույսը, այդ ոսկեգույն լույսից սփռվում էին խաղաղություն, բարություն, սեր, անսահման սեր։ Այդ լույսը խորաթափանց էր և այնպիսի ձգողականություն ուներ։ Լույսով պարուրված երանության, երջանկության, հավերժության մի անպատմելի և սքանչելի զգացում էր ինձ համակել։
Ես զգում էի կենթանի Քրիստոսի անսահման սերը ամեն մի կենթանի էակի հանդեպ։ Նրա հզորությունը, աստվածությունը, դա մարդկային բարերով հնարավոր չէ նկարագրել, հենց միայն նրա ներկայությունն ընդունակ էր լցնել հոգիները գիտությամբ, սիրով, հավերժությամբ, հոգևոր անսպառ էներգիայով։ Նրա դեմքը լուսեղեն էր, կապտականաչ աչքերով, մազերը բաց գույն ունեին, նա այնքան հարազատ էր ինձ թվում, ասես միշտ այդպես էր եղել, նա ուսուցիչ էր, ընկեր, հայր։ Հիսուսը միաժամանակ կարող էր տեսնել և հասկանալ ամեն բան, բոլոր իրադարձություններն ու հույզերը, լսել բոլորի աղոթքները և մտածել բոլորի մասին, նրանց վրա տարածելով սիրո և հույսի լույսը։ Այնքան մեծ էին զգացածս երանությունն ու երջանկությունը, որ պատրաստ էի հավերժ մնալ այնտեղ։ Իմ հոգու անսահման պահանջը մեկն էր, անդադար, անվերջ և ինքնամոռաց Քրիստոսին նայել։ Ես իմ մեջ արտասովոր ուժ և էներգիա էի զգում։ Արդեն կարող էի հասկանալ մարդկանց մտքերը և նրանց հետ հաղորդակցվել առանց խոսքերի։ Բայց Հիսուսի մտքերն ինձ համար փակ էին։ Նրա լույսին էլ շատ մոտենալ կարելի էր միայն Քրիստոսի համաձայնությամբ և թույլ տվությամբ։ Երբ արդեն բավականին մոտ էինք Հիսուսին, Սերյոժան ձեռքերն իրար միացնելով հնազանդությամբ, խոնարումով և ակնածանքով սկսեց խնդրել նրան, որ ինձ երկիր վերադարձնի։ Բայց ես փորձեցի կանգնեցնել ազգականիս, ասելով, որ վերադառնալ չեմ ուզում, որ ինձ համար հրաշալի է այդտեղ։ Մենք մտքերով էինք խոսում, սակայն Սերյոժան ինձ չէր լսում, ավելի ճիշտ, պարզապես ուշադրություն չէր դարձնում իմ խոսքերին, նա շարունակում էր խնդրել Հիսուսին. Տեր, իմ ամբողջ էությամբ խնդրում եմ, վերադարձրու նրան։ Ես հիմա եմ միայն հասկանում, որ Սերյոժան տագնապում էր ինձ համար, որովհետև գիտեր, թե իմ մեղավոր հոգով ինձ ինչ էր սպասվում երկնային կյանքում։ Հանկարծ Հիսուսը հայացքն ինձ դարձրեց և նայեց աչքերիս։ Այն վարկյանների ընթացքում թափանցեց իմ մեջ, մինչև հոգուս խորքը։ Ասես արեգակը ներս մտավ և ողողեց իմ ողջ էությունը, դա հզոր էներգիայով և գիտության բլեցուն սիրող ու կարեկցող հայացք էր։ Ինձ համար դա մեծ ցնցում էր, շոկ, այնքան անդիմանալի, որ ասես կորցրեցի գիտակցությունս։ Երբ ուշքի եկա, արդեն երկնային մի այլ տարածության մեջ էի, Սերյոժան այլևս կողքիս չէր։ Ես բաց տիեզերքում էի, շուրջս մթություն էր, իսկ հեռվում առկայծում ու թարթվում էին աստղերը։ Ամեն բան շատ արագ էր կատարվում։ Ես շփոթված էի և անընդունակ որևէ վերլուծություն անելու, բայց դրա կարիքը չէի էլ զգում։ Իմ մեջ ես դեռ կրում էի երանության զգացումը։ Հիսուսի բանականության հզորությունն ինձ հետ էր, հետո վերադարձա։ Հայտնվեցի հիվանդանոցային իմ պալատում։ Բայց տարօրինակն այն էր, որ ես գտնվում էի առաստաղին մոտ, վերևում, իսկ իմ մարմինը ներքևում էր, մահճակալին, պարկած, գորշ և կարծես անշունչ։ Սենյակում ինձնից բացի այլ մարդիկ էլ կային, իմ կոլեգաները։ Չնայած արդեն երկնային կյանքի փորձառությունն ունեի, բայց միևնույն է, զարմացած էի այժմ իմ մարմնին այդքան մոտ և նրանից դուրս գտնվելու վիճակից։ Զարմացած էի, որովհետև ինձ շատ լավ էի զգում, լիարժեք անձնավորություն էի, գիտակցությունը սթափ, հույզերս ներկա։ Ասես մարմնի կարիք բոլորովին էլ չկար։ Այդ նոր վիճակն անգամ ավելի կատարյալ էր։ Ես ազատ կարող էի տեղաշարժվել նույնիսկ պատերով և փակ դռներով։ Որոշեցի օգտվել դրանից և դուրս եկա միջանցք։ Այնտեղ սովորական հիվանդանոցային Երուսեր էր։ Նայեցի պատուհանից դուրս։ Ինձ ծանոթ պատկերն էր։
հեռվում հրազդանի ձորը։ Նորից ներս եկա։ Մեջս ցանկություն առաջացավ ուսումնասիրել իմ նոր մարմինը։ Այժմ արդեն գիտեմ, որ այն անվանում են աստրալ մարմին, բայց այդ ժամանակ ես ոչ մի նման բան չգիտեի։ Սկսեցի հայելի փնտրել, բայց սենյակում հայելի չկար։ Մնում էր պարզապես զննել մարմնիս ինձ տեսանելի մասերը։ Ուշադրությամբ սկսեցի ուսումնասիրել ձեռքերս, մատներս։ Դրանք թափանցիկ էին, կապտա ֆոսֆորափայլ նուրբ նյութից, որոշակի ամրություն ունեին, բայց կարող էի մատս մցնել ներս։ Հետո հասկացա, որ իմ նոր վիճակում կարող եմ նաև իմ ցանկացած ձևն ընդունել, անցա դա իրագործելուն, սկզբից գնդի տեսք ընդունեցի, հետո օվալի, բայց երբ դադարում էի ինձ ձևափոխել, մարմինս իր նախկին տեսքն էր ստանում։ Նորից կենտրոնացա մահճակալին պառկած իմ ֆիզիկական անշունչ մարմնի վրա, որի աջ թևին կաթիլային ներարկման խողովակն էր միացրած։ Գործընկերներս տխուր նայում էին նրան։ Արդեն անհույս է, տխուր ասաց նրանցից մեկը։ Սա վերջն է, երևի դադարեցնենք բուժումը։ Ես ցանկացա ասել, որ ինչ դադարացնելու մասին է խոսքը, երբ ես այստեղ եմ, ես լավ եմ, կենթանի եմ, բայց ինձ չէին լսում։ Բուժքույրն ուղղվեց դեպի իմ մահճակալը, որպեսի անջատի կաթիլային ներարկման սարքը։ Նրան խանգարելու համար կանգնեցի իր դիմաց, բայց նա անցավ իմ միջով։ Ինձ սարսափելի անհանգստություն պատեց, շտապել էր պետք։ Որոշեցի ամեն գնով մտնել մարմնիս մեջ, բայց ինչպես։ Հանկարծ կարծես այդ գիտելիքը տրվեց ինձ։ Հավանաբար կողքիս էր պահապան հրեշտակս, ես մոտեցա մարմնիս և գլխիս վերևից մտա նրա մեջ։ Մարմնիս մեջ մտնելու առաջին իսկ պահը տհաճ ծանրության զգացումն էր, ասես լեռ էր ճնշում ինձ, հետո թուլություն զգացի։ Ես շնչում էի և արդեն ամեն բան սկսեցի տեսնել, ընկալել ու զգալ իմ ֆիզիկական մարմնի միջով։ Երբ վերադարձա երկնային իրականությունից, ընկերներիս ասեցի, որ լսել եմ նրանց խոսքերը, նրանք ապշած էին, բայց ինձ հետ այդ ամբողջ կատարվածի մասին երկար ժամանակ ոչ ոքի չէի պատմում։ Սակայն արդեն ես այլ մարդ էի դարձել, մինչ այդ շատ հեռու էի հավատից, աստծո մասին մտքերից, մատերիալիստական և աթեիստական դաստիարակություն էի ստացել և բնավ մի այլ բանի կարիք չէի զգում։ Իսկ այժմ Հիսուսի սերն էր իմ մեջ, նրան կրկին տեսնելու կարոտը։ Արդեն գիտեի, թե որն է մեր կյանքի իմաստը և ինչպես պետք է ապրեմ, հավերժության մեջ աստծուն չկորցնելու և հավերժական խավարին ու տառապանքին չդատապարտվելու համար։ Այնտեղ ինձ շատ գիտելիք տրվեց։ Ես հիմա գիտեմ, որ ինչպես է ռեալ և իրական է մեր գոյության շարունակությունը հավերժության մեջ, նույնքան ռեալ են մարդկային հոգիների դատաստանը, դրախտի և դժողքի գոյությունը։ Դրանք իրական են, ինչպես մեր նյութական կյանքը։ Տիեզերական գոյությունը օբյեկտիվ իրականություն է, տիեզերքում այլ է նաև ժամանակը, դրա զգացողությունը։ Այնտեղ կարճ պահերի մեջ ասես շատ երկար ժամանակ է անցնում և այդ հավերժականի կողքին այնքան կարճ ու խղճուկ է թվում մեր կյանքը երկրի վրա։ Տիեզերքում նաև գիտակցության տարբեր աստիճաններ և մակարդակներ կան և ամեն բանի վերևում Քրիստոսի գիտակցության անսահման հզոր էներգիան է, որպես սթափության և զարգացման խթան։ Երբ հրաժեշտ տվեցի բժշկին և դուրս եկա հիվանդանոցից, արդեն գիշեր էր։ Ես հենց նոր լսում էի մի մարդու, ով երկրի վրա ապրում է երկնքով լցված, ում հոգին լեցուն է բարձրալի հետ հանդիպման ակնթարթնելի չխամրող լույսով։ Գիշերն աստղազարդ էր,
օրն ավելի խորհրդավորությամբ լցնող։ Եվ ես տուն էի դառնում, ինքս էլ կարծես ինչ-որ դիեզերական ու աստվածային լույսերի մեջ։ Իսկ երկնքից ասես ինձ հսկում ու հետևում էր Քրիստոսի լուսեղեն դեմքը։ Այնտեղ է կյանքը։ Մհեր Մկրտչյան, նշանավոր հայ դերասան, ՀԽՍՀ, ՎԽՍՀ, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ։ Եկեք ինձ մոտ, բոլոր հոգնածներդ ու բեռնավորվածներդ, և ես ձեզ կհանգստացնեմ։ Մաթևոսի ավետարան, գլուխ ԺԱ։ Պատահաբար իմացա, որ Մհեր Մկրտչյանի հետ նույնպես կլինիկական մահվան վերապրում է եղել։ Կարճ, թե ոչ, չգիտեի։ Ինչևէ, որոշեցի փնտրել։ Բայց դա բավականին տանջալից և դժվար բան դուրս եկավ։ Գրեթե բոլորը հիշում էին ինչ-որ մի պատմություն, որը նա պատմել էր վիրահատությունից հետո իրեն այցելած բոլոր ծանոթներին։ Ասում էին նաև, որ նա ինչ-որ հեռուստաալիքով նկարահանման ժամանակ էլ է անդրադարձել դրան։ Ինչ-որ թերթում է հարցազրույց տվել, ինչ-որ գրքերում են կարդացել, ինչ-որ, ինչ-որ։ Որքան շատ էին այդ ինչ-որները, այնքան ավելի խճճվում էր ամեն բան և գնալով ավելի քիչ դառնում այդ նյութը գտնելու հույսը։ Մնում էր մեկ առ մեկ թերթել Մհեր Մկրտչյանի հիշատակին նվիրված գրքերը։ Իհարկե, դա մի առանձին հաճույք էր գրադարանի խաղաղ ընթերցասրահում ժամեր շարունակ վերհիշել սիրելի արտիստի կյանքի ծանոթ էջերը, ծանոթանալ մինչ այդ փակ էջերին և ժամանակ առ ժամանակ ժպտալ, չդիմանալով գրքերից անվերջ հորտացող հումորին, Մհերի հումորին, և վերջապես գրքերից մեկում, տխուր և ուրախ մարդը։ Գիրք ալբոմում գտա տխուր և ուրախ մարդու լուրջ, բայց և հումորախառն այդ փոքրիկ պատմությունը, որը դերասանի հետ կատարվել է 1991 թվականին, այյունահոսող ստամոքսի խոցի կապակցությամբ արված վիրահատության ժամանակ։ Դա ՀՀ արվեստի վաստակավոր գործիչ պրոֆեսոր Նիկոլայ Ծատուրյանի հուշերից է։ Ահավասիկ։ Ստամոքսի խոցի վիրահատությունից հետո գնացի հիվանդանոց Մհերին տեսնելու, և նա շատ լուրջ հանգամանորեն պատմեց, թե ինչպես է կլինիկական մահ տարել։ Երբ վիրաբույժները վրա զգործ էին անում, ես զգացի, թե ինչպես մարմնիս միջից դուրս եկա ու բարձրացա վերև։ Վերևից նայում էի, այդ ինչ լավ զգացողություն էր, թեթև, մարմին չկար, բան չկար։ Հետո, երբ նայեցի առաստաղից, տեսա շատ ուժեղ, դեղին, պայծառ լույս։ Դուրս եկա սենյակից, ընկա մի մութ միջանցք։ Թրա, թրա, հետս էլ մարդիկ էին թրչում, մեկը առաջ էր ընկնում, մեկը հետ էր ընկնում։ Հետո հանկարծ թունելը վերջացավ, տեսա, որ բացվում է մի ոսկեգույն լույսով ողողված հրաշք քաղաք։ Փառավորված ուզում էի մտնել, հանկարծ մեկն ասաց. «Քեզ շուտ է, հետ գնա»։ «Ու ինձ հրեց»։ «Ու հիմա ես հետ եմ գալիս»։ Եկա, եկա, մտա նորից այդ սենյակը, տեսա, որ չեմ ուզում, բայց իջնում եմ։ Մտա մարմնիս մեջ։ Ինչ ծանր, զզվելի զգացողություն էր։ Արդեն առողջանալուց հետո ասում էր. «Ես պիտի շուտ մեռնեմ, սա կյանք չի, այնտեղ է կյանքը»։ Վերադարձ. Տեր Մամբրե Աբեղա Տաշչյան։ Ճեմարանն ավարտելուց հետո եղել է վեհապարի քարտուղարու, այնուհետև կուսակրոն հոգևորական ձեռնադրվելուց հետո նշանակվել Ստեփանավանի և Տաշիրի տարածաշրջանի հոգևոր հովիվ, ավելի ուշ Շողակաթ, ապա Գայանե վանքերի վանահայր։ Ներկայումս իր հոգևոր ծառայությունն է շարունակում Մայր Աթոռում որպես լուսարարապետի օգնական։ «Ես եմ կենացածը, ով դեպի ինձ գա, քաղց չի զգա, և ով ինձ հավատա, երբեք չի ծարավի»։
Հովանեսի ավատարան գլուխ Զ. Հայր մամրեի հետ կատարվասի մասին կծկտուր ինչ-որ պատարիկներ լսել էի տարիներ առաջ. Շողակատ հեռուստաալիքով արդեն նշված հաղորդման մեջ էլ հայր սրբի պատմությունը շատ կարճ էր ներկայացված. Անհամբեր էի. Օր առաջ ցանկանում էի տեսնել նրան և այդ շատերին ապշեցրած պատմությանը ծանոթանալ լրիվ. Հայր մամրեի հետ հանդիպումը հրաշալի առիթ էր նաև մի հերթական անգամ մայր տաճարի վեհության ու խորհրդատվության գրկում իմ մոմերը վառելու առաստված։ Եվ պարզվեց, որ ոչ մեկ անգամ։ Երբ արդեն դժվարությամբ ձեռք էի բերել հայր սրբի հեռախոսահամարը և նա պատրաստակամությամբ համաձայնել էր պատմել իր վերապրածի մասին, անկանխատեսելի ծագած որոշ խնդիրներ մեր հանդիպումը հետաձգեցին բավականին երկար ժամանակով։ Մինչ այդ եղա մայր աթոռում, լուսարարի, հայր Հովնանի հետ հանդիպման և նրանից հայր Մամրեի հետ մեր զրույցի թույլտվությունն ստանալու համար։ Ի մեծ ուրախություն ինձ թույլտվության հետ ստացա և հայր Հովնանի օրհնությունը։ Եվ ահա, երկրորդ անգամ ուղևորվում եմ Էջմիածին հայր Մամրեի հետ երկար սպասված մեր հանդիպմանը։ Մայր տաճարի բակում ծառերի կանաչն ու տեղ առ տեղ փռված գորգերի նման հայացք շոյող գունագեղ ծաղկային գազոնները կյանքի առօրեական ընթացքից հեռու մի այլ տեղ են տանում։ Ճյուղերի տերևախիտ թաքստոցներից ասես հոգևոր մեղեդիներ ու սաղմոսներ սերտած թռչունները անուշ և ախորշալուր երգեր են սպրում շուրջ բոլոր։ Ու կարծես, թե նրանք ներդաշնակ մի համանվագով իրենց բաժին պատարակն են հղում ի վեր։ Տաճարի տարածքի մի անդոր անկյունում ենք։ Լսում եմ անհավատալի թվացող և սակայն ինչպես հայր Սուրբն ասաց, միանգամայն իրական դիպվածի պատմությունը։ Սարսափելի վթարից հետո ամբողջ 22 օր անգիտակից վիճակում գտնված և հրաշքով փրկված հայր Մամբրեն երկնային օրեր ունի իր երկրային կյանքի ընթացքի մեջ։ Դուք էլ հաղորդակից եղեք այդ լուսեղեն օրերի պատմությանը։ Այս պատմությունը շատերին անիրական, ֆանտաստիկ կթվա։ Ինքս էլ գուցե այնքան էլ չհավատայի, եթե լսեի մեկ ուրիշից։ Իսկապես անհավատալի է թվում լինել Աստծո մոտ և այնուհետև վերադառնալ երկիր։ Բայց դա եղել է և ամեն բան իրական էր։ 2006 թվականի նոյեմբերի 9-ն էր։ Այդ ժամանակ Սուրբ Գայանե վանքի վանահայրն էի։ Օրը սովորական էր։ Եկեղեցական առօրյա գործ էր։ Վերջացնելուց հետո ժամը 18:30-ի սահմաններում իմ մեքենայով ուղևորվեցի Երևան։ Վարդապետական ատենախոսությունս գրելու համար գրքեր պետք է վերցնեի։ Սովորաբար մեքենան երբեք արագ չեմ վարում։ Այդ օրն էլ վարում էի հանգիստ, առանց գերազանցելու սահմանված արագությունը։ Երևի թե հոգնածությանս գումարվել էր աշնանային մթնշաղի ճնշող մռայլությունը, ինչ-որ թմբիր էր իջել վրաս։ Կոպերս անվերջ ծանրանում էին ու մերթ-ընդմերթ փակվում։ Իսկ գուցե սրանք դատարկ պատճառաբանություններ են և ամեն բան որոշված էր ի վերուստ։ Ինչևէ, Մուսալերի կամարն անցնելուց հետո չնկատեցի շրջադարձի պատրաստվող հսկա բեռնատարը և հսկայական ուժով իմ մեքենայով բախվեցի նրան։ Ականատեսների վկայությամբ իմ ջախջախված մեքենան տեսնելով ոչ ոք չէր ասի, թե վարորդը ողջ է մնացել։ Ուշքի գալուց հետո ամիսներ անց պիտի հիշեի, որ վթարի պահին կարծես գերբնական մի ուժ հետ քաշեց իմ նստատեղի թիկնակը ու ջարդեց։ Այն դժոխային տվայտանքները, որ ապրել են իմ հարազատները և հատկապես ծնողներս 22 երկար տանջալից օրերի ընթացքում, մինչև հիմա էլ դրոշմված են նրանց աչքերում, քանի որ ոչ Էջմիածնի հիվանդանոցում և ոչ էլ Երևանի Էրեբունի բժշկական կենտրոնում բժիշկներից ոչ ոք հույսի նշույլ իսկ չի ունեցել, թե կյանք կվերադառնամ։
Հիվանդանոց տեղափոխվելուց 2 ժամ անց այնտեղ է եկել նաև ամենայն հայոց հայրապետը, Գարեգին II-ը։ Վերակենդանացվան բաժանմունքի ղեկավարի հետ կարճ զրույցից հետո հուզված դուրս է եկել և ասել. «Մեզ մնում է միայն աղոթել առաստված, որ նա կյանք պարգևի հայր սրբին»։ «Համոզված եմ, որ ծնողներիս, վեհապարի, իմ եղբայր հոգևորականների, իմ մյուս քույրերի ու եղբայրների աղոթքներն էին, որ հասու եղան հայր Աստծուն»։ Այդ օրերին իմ տարեց հարևանուհիներից մեկը, ով ինձ շատ էր սիրում, նույնպես սրտանց աղոթել էր ինձ համար. «Աստված ջան, իմ հոգին առ, իրեն ազատիր»։ Հենց այդ գիշեր նա մահացել էր։ Ես նրան երկնքում տեսա, և երբ գիտակցության գալուց հետո ասացի, որ գիտեմ նրա մահվան մասին, բոլորը ապշանքից քար կտրեցին։ 22 օր Էրեբունի բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում անգիտակից վիճակում մնալուց հետո 23-րդ օրվա կեսին աչքերս բացեցի և առաջինը ավակ եղբորս տեսա, ով այդ ողջ ընթացքում գիշեր ու զոր պահապան հրեշտակի նման եղել էր կողքիս։ Նա ինչ իմանար, որ այդ օրերին ես անգամ քաղցած չեմ մնացել, վայելել եմ երկնային էակների հյուրընկալությունն ու հյուրասիրությունը, ճաշակել երկնային հաց և կերակուր։ Բայց վերադառնամ այն սարսափելի պահին, երբ բեռնատարին բախվելուց հետո նախ ասես աչքիս առջևով շատ արագ սահեց իմ կյանքը, բոլոր նշանակալից վատ և լավ դիպվածներով։ Հետո ասես հենց իմ ուղիղ ձգված մարմնով, իմ քահանայական զգեստով, ձեռքերս ցած պահած, ճեղքելով ամպերը, նրանց միջով մղվեցի դեպի վեր։ Ինչ որ հզոր մի ուշ ինձ երկինք էր տանում։ Ես հայտնվեցի լրիվ այլ իրականության մեջ։ Դա մի երանելի աշխարհ էր։ Մարդկային լեզուն իզոր չէ նկարագրելու իմ տեսած գեղեցկությունը։ Շուրջս անծարեի ծիր կանաչ, բաց տարածություն էր, ծաղկազարդ ու խնկաբույր։ Օտար վայրում այդպես անակնկալ հայտնվելուց շատ շփոթված էի, ոչինչ չէի հասկանում։ Ամենուր վազվզում էին ամենատարբեր կենդանիներ, որոնց մեջ գիշատիչ գազաններ էլ կային։ Սկզբում, բնականաբար, առաջ եկած սարսափս շատ շուտով անցավ, որով հետև վիթ ու առյուծ, նապաստակ ու վագր կողքի, իրար հետ հաշտ մի գոյությամբ էին ապրում այնտեղ։ Նրանք ինձ մոտենում էին հեզությամբ, գգվում էին ոտքերիս, լիզում ձեռքերս։ Ապշելու բան էր։ Արդեն ինձ պատել էր անհոգության և երանության մի զմայլելի վիճակ։ Այդ վայրն այնքան սքանչելի էր, որ պատրաստ էի ամբողջ հավիտենականություն մնալ այնտեղ։ Այդտեղ շատ մարդիկ կային, մարդկանց հոգիներում խաղաղություն և անհոգություն էր տիրում։ Նրանց մեջ ես ճանաչեցի իմ այն հարևանուհուն, որը ինչպես արդեն ասացի աղոթել էր ինձ համար և իմ վթարից մի քանի օր անց վախճանվել։ Այդ դրախտային վայրում շրջելով հասա մի մեծ և գեղեցիկ տան։ Բարձրացա աստիճաններով և մտա ներս։ Ինձ ընդառաջ եկավ մի սպիտակ մորուքով փառահեղ ծերունի։ Ես ողջունեցի նրան և ինչ-որ ներքին մղումով ակնածանքով խոնարվեցի նրա առաջ։ Ծերունին հարցրեց ինձ, թե ով եմ և ինչու եմ եկել։ Ես ասացի, որ ինքս էլ ոչինչ չեմ հասկանում, չգիտեմ, թե որտեղ եմ։ Նա ասաց, որ դեռ իմ այնտեղ գնալու ժամանակը չէ։ Այնտեղ հրեշտակներ էլ կային, որոնք ինձ ցույց տվեցին ողջ տունը, բոլոր սենյակները, նաև ինձ հատկացված ննջարանը, ծանոթացրին տան պայմաններին։ Այդ ամենի մեջ ինձ համար ամենազարմանալին մի հսկա սարք էր, հեռուստացույցի նման, որը ցույց էր տալիս երկրի վրա կատարվող ամեն մի բան։ Ես տեսնում էի իմ տունը, հարազատներիս, հարևաններիս,
տեսնում էի, թե ինչպես են ոմանք մեր տուն գալիս ծնողներիս մխիթարելու։ Տարօրինակն այն էր, որ յուրաքանչյուրի գլխավերևում որևէ թիվ կար, կենդ կամ զույգ։ Երբ հրեշտակին հարցրի, թե ինչ թվեր են դրանք, նա ինձ պատասխանեց, որ զույգ թվերը չար մարդկանց վրա է, իսկ կենդը նշանակում է, որ այդ մարդը բարի և լավ հոգի ունի։ Հետո երբ վերադարձել էի, արդեն այլ կերպ էի նայում իմ ծանոթներին, արդեն գիտեի, թե ով է անկեղծ ու բարեսիրտ, ով ոչ։ Այն, ինչ կատարվում էր այդ դրախտային վայրում, պարզապես հրաշք էր։ Այնտեղ կարծես ժամանակ չկար, համենայն դեպս ես այն չեմ զգացել։ Ինձ զգում էի հավերժության և երանության գրկում։ Ամեն ինչ անկեղծ ու անբասիր էր, հետաքրքիր ու հիասքանչ։ Մեզ տեղեկացնում էին ամեն բանի մասին, մենք տեսնում էինք ամեն ինչ։ Ժամանակ անց ես առանձնացա իմ ննջարանում և քուն մտա։ Այնտեղ գիշեր չկար, պարզապես քնել ուզեցի։ Երբ արթնացա և դուրս եկա հյուրասրահ, տեսա բացված երկար մի սեղան, որի շուրջ հրեշտակներ էին նստած։ Ինձ մոտ կանչեցին և հյուրասիրեցին երկնային ուտելիքներով, սուրբացով և մակարոնի փլավով։ Սեղանին ջուր էլ կար։ Ես մակարոն չեմ սիրում և սկզբում հրաժարվեցի, բայց ծերունին, ով նույնպես այնտեղ էր, համոզեց համտեսել այն։ Դա իրոք աստվածային կերակուր էր, չափազանց համեղ, գրեթե ամբողջը կերա։ Երբ վերջացրի ուտելը, վերկացա և մոտեցա պատուհանին։ Քիչ անց հրեշտակներից մեկը մոտեցավ և ասաց, որ ինձ կանչում են։ Սպիտակապար ծերունին էր ինձ կանչողը։ Նա ասաց, որ ես պետք է վերադառնամ երկիր։ Ես քեզ հետ եմ ուղարկում երկիր, հորդ ու մորդ և մյուս քեզ սպասողների մոտ։ Դու դեռ շատ անելիքներ ունես և քեզ տեսնելով շատ անհավատներ ու մոլորյալներ դարձի են գալու և հավատալու են ինձ։ Դու ինձ այնտեղ ես պետք։ Ես չէի ուզում թողնել այդ երանությունը և ծերունուն ասացի, որ հետ դարձի ճանապարհը չգիտեմ ու չեմ կարող վերադառնալ երկիր։ Այդ ասելով, թաքուն հույս էի փայփայում, որ դա ինձ կօգնի մնալ երկնային գեղեցկության ու անդորի գրկում։ Բայց ծերունին մոտ կանչեց հրեշտակներից մեկին և կարգադրեց ուղեկցել ինձ։ Մինչ ճանապարհվելս նա ինձ մի գրիչ նվիրեց։ Կարծում եմ դրա իմաստն այն էր, որ վերադարձից հետո պարտավոր էի գրել այդ ամենի մասին։ Ես այդպես էլ արեցի։ Եվ նաև հետո շատ հեշտ և հաջողությամբ կարողացա գրել ու ավարտին հասցնել իմ վարդապետական աշխատանքը։ Դա նույնպես Աստծո օգնությունն եմ համարում։ Եվ այսպես հրեշտակի ուղեկցությամբ թևում եմ դեպի հետ, դեպի երկիր։ Վայրեջքը նույնքան հուզիչ էր, որքան վերելքը։ Երբ իջնում էինք, աչքս ընկավ խորը գետնախորշերի վրա, որտեղից մարդկային սրտակեղեք ձայներ էին լսվում։ Այդ չարագուշակ փոսերում հսկայագլուխ շներ կային, բաց երախներով, կարծեմ գերբեր էին կոչում նրանց։ Այդ գազանների երախներն այնքան մեծ էին, որ մարդ առանց դժվարության կարող էր մտնել դրանց մեջ ու դուրս գալ։ Եվ այդպես էլ կար։ Այդ երախներից մարդիկ էին ներս մտնում։ Հրեշտակն ասաց, որ դրանք մեղավոր և չար մարդիկ են։ Քիչ անց հրեշտակն այլևս ինձ հետ չէր։ Հետ դարձս կատարված էր։ Ես կրկին երկրի վրա էի, շրջապատված ինձ հարազատ մարդկանցով։ Երբ նրանց պատմեցի ինձ հետ կատարվածի մասին, վանահայրերն ասացին, որ դրախտում եմ եղել և տեսել հենց բարձրալին, Հայր Աստծուն, ինչ կա դրանից ավելի սքանչելի։ Հետաքրքիրն այն զգացողությունն էր, որ ամեն բան իրական էր, ինչպես իրական է այստեղ, ես չէի զգում, որ մարմնից դուրս եմ, ես ասես լրիվ լիարժեք մարդ էի։ Կուսակրոն ձեռնադրվել ես արդեն իմ անխախտ վճիռն էր, նվիրվել ու ծառայել Աստծուն անմնացորդ, բայց այդ դեպքից հետո ես շատ ավելի մեծ պատասխանատվությամբ եմ վերաբերվում դրան։
Երկինքն ու աստված ասես ներկա են իմ ամեն պահի մեջ, այնքան իրական, որքան ես տեսա այն օրերին. Ամեն մարդ պետք է ապրի այդ պատասխանատվությամբ, անցնի իր երկրային կյանքը մաքուր խղճով ու հոգով և բարի գործերի առատությամբ, որովհետև ամեն մեկի համար վաղ թե ուշ գալու է Աստծո առաջ կանգնելու ժամանակը. Զղջում Ալբերտ Ոսկանյան Լրագրող Տարիներ առաջ եղել է Նաիրի թերթի պատասխանատու խմբագիր, որովհետև Աստված պիտի բոլոր արարածների դատաստանն անի նրանց կատարած բոլոր թաքուն գործերի համար, լինեն դրանք չար, թե բարի, ժողովողի գիրք, գլուխ, ԺԲ. Երբ ինչ-որ մեկից իմացա Ալբերտ Ոսկանյանի մասին, ցավոք նա արդեն մահացել էր, և հնարավոր չեղավ հենց իրենից լսել կատարվածի մասին, բայց նրա կինը, քնարիկը, հաճույքով համաձայնվեց պատմել ամեն բան. Ահա նրանց տանն եմ. Զարդասեղանի վրա դրված է Ալբերտ Ոսկանյանի նկարը. Ժպտուն, խոհուն աչքերով գեղեցիկ տղամարդը, որի մահից հազիվ ամիս ու կես է անցել, ասես ներկա է մեր զրույցին. Անցյալ տարվա վերջերին ամուսինը սկսեց իրեն վատ զգալ. Հետազոտությունների արդյունքում հայտնաբերվեց գլխուղեղի բավականին մեծ չափերի ուռուցք. Վիրահատական միջապտության համար հիվանդությունը շատ էր խորացված. Մեկնեցինք Մոսկվա, ճառագայթային և քիմիական բուժման կուրս ստանալու։ Բուժման կեսից ամուսինս պահանջեց վերադառնալ։ Ճիշտն ասած, առանձնապես արդյունք էլ չէինք զգում։ Երևանում փորձեցինք բուսաբուժությամբ վիճակը կայունացնել։ Մի քանի ամիս այդ բուժումներն էր ստանում և իրեն շատ լավ էր զգում, բայց շուտով նորից հիվանդությունն ասես նոր թափ ստացավ։ Լրիվ հուսահատվեցինք, մի խոսքով այլևս փրկություն չկար, և դա ինքն էլ էր հասկանում։ Մի օր շատ էր վատացել, ինչպես հասկացանք, կլինիկական մահվանը մոտ վիճակում էր եղել։ Առավոտյան սկսեց պատմել, թե ինչ էր տեսել գիշերվա ընթացքում։ Ասաց, որ մի սև հագուստով մարդ է հայտնվել և իրեն տարել մի այլ աշխարհ։ Ինքը ճանապարհին սկսել է համոզել, խնդրել, որ իրեն հետ ուղարկի, որ դեռ երկու երեխաներին է հասցրել ամուսնացնել, դեռ փոքրն էլ կա, որ անելիքներ ունի երկրի վրա։ Այդ մարդը նրան հասցրել է մի լուսավոր, կանաչ և հրաշալի վայր, որտեղ բլրի վրա ճերմակ քաթանե հագուստով նստած է եղել Հիսուսը։ Ահա, բերել եմ, բայց չի ուզում մնալ, ասել է այդ մարդը։ Քրիստոսը լուռ նայել է, հետո ասել։ Լավ, գնա, բայց երբ կանչեմ, պետք է անմիջապես գաս։ Երբ սև հագուստով մարդու հետ նորից վերադարձել են, ճանապարհին շատ մարդկանց է հանդիպել, նրանց մեջ ճանաչել է իր մահացած հորը։ Հայրը երիտասարդ տեսքով է եղել, ոչ այն տարիքում, երբ մահացել էր։ Տեսնելով որդուն, նա սկսել է գոռալ. «Դու ի՞նչ ես անում այստեղ, քո ի՞նչ տարիքն է, շուտ հետ գնա»։ Դե մահից 6 ամիս առաջ էր։ Դրանից հետո հաճախ էր ասում, որ իրեն կարճ ժամանակով են ուղարկել և ամեն պահ կարող են կանչել։ Ասում էր, որ շատ քիչն է պատմել, ավելին ասելու իրավունք չունի։ Բայց արդեն հասկացել էր, որ երկնային կյանքում պատասխան է տալու վատ արարքների համար և աղոթում էր ու ներում խնդրում Հիսուսից։ Ամեն երեկո մենք էլ իր հետ աղոթում էինք իր համար։ Նա լրիվ փոխվեց բնավորությամբ, մինչ այդ դեպքը շատ խիստ էր, չափազանց հպարտ, չշփվող, եսակենտրոն, եթե անգամ իր սխալը հասկանալ էր, ներողություն խնդրելը բացառվում էր։ Դե թղթակից էր, ազատ կյանքով ապրող, շատերի ուշադրության կենտրոնում։ Հետո ինձ ասում էր, ինչի մարն եմ եղել, կարծում էի տղամարդն այդպիսին պետք է լինի։ Զղջում էր խորապես ամեն ինչի համար։ Նախկինում Աստծուն չէր հավատում, ասում էր, դե գուցե ինչ-որ մի ուշ կա, բայց դա այն հավատը չէր։
Այդ դեպքից հետո իր ընկերոջն էր խրատում. Երբեք ոչ մի վատ բան չանես կյանքում, ոչ մեկին վատություն չանես. Իսկ երբ ազգականներից մեկը հուսահատված աստծուն դեմ ինչ որ բան ասաց, Ալբերտը բարկացած գոռաց նրա վրա. «Չհամարձակվես, լռիր. Աստված կա, ես նրան տեսել եմ»։ Ուզում էր բոլորին պատմել, որ տեսել է Հիսուսին և որ դա լրիվ իր օգուտն էր։ Երբեմն զարմացած ասում էր. «Հիմա չեմ հասկանում, սա է իրական կյանքը, թե այն»։ Ախր այն աշխարհն էլ էր լրիվ իրական։ Վերջում արդեն կուրացել էր, բայց մահից առաջ երկու օր նայում էր վերև ու անդադար ժպտում. Ուզում եմ հավատալ, որ իր զղջումն ու մեր աղոթքները օգնել էին նրան, և նա արդեն երկնային խաղաղությունն էր տեսնում, և հիմա էլ այնտեղ է. Երկնային շնոր. Սուրեն Գյանջումյան. Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ, ՀՀ ժողովրդական արտիստ, Երևանի պատվավոր քաղաքացի, բալետմայստեր, կանաս ժողովրդական պարային համույթի գեղարվեստական ղեկավար. Փորձություն չէ միթե երկրի վրա կյանքը մարդու։ Վարձկանի օրական վարձը չէ կյանքը իր։ Հոբի գիրք, գլուխ է։ Աշխատասենյակի պատերին անվանի բալետմայստերի, Հայաստանի համար աշխարի տարբեր բեմերում բազմաթիվ մրցանակներ շահած պարային խմբի և մենապարուհիների նկարներն են, պատվոգրեր, գեղեցկություն, նազանք։ Բայց մեր զրույցը այդ օրն այլ թեմայով էր, և որքան էլ շեղվում ու իր պտույտներ անում արվեստի աշխարում, միևնույն է, շուտով նորից վերադառնում էր իր հունը։ Մեր զրույցը երկնքի մասին էր։ Երևի մի 20 տարի առաջ էր, կիրակի օր էր, և հարազատներով որոշել էինք մեր օրն անցկացնել կնոջս հոր ամառանոցում, ձորախպիրում։ Այդ օրն առավոտյան իմ մանկապատանեկան խմբի ամառային արձակուրդներից առաջ վերջին ժողովն էր։ Երբ ժողովը վերջացավ, հանկարծ մի երեխա եկավ, ձեռքին ինչ-որ գումար, և առաջարկեց վերցնել այն։ Պարզվեց, որ ծնողական կոմիտեն ինձ համար գումար է հավաքում, որպես շնորհակալություն իմ աշխատանքի համար։ Ես նման բաներ չեմ ընդունել ողջ կյանքում, աշխատել եմ ազնիվ և հաճույք ստացել հենց դրանից։ Ինձ համար միշտ էլ իրական արժեքներն այլ են, մի խոսքով շատ բարկացա, ասացի, որ գումարները նորից հետ տամ։ Հետո գնացի հանդերձարան, որտեղ մի քանի ծնողներ կային։ Նստած էի, երբ հանկարծ զգացի, որ վատ եմ, ուզում եմ պառկել, հենվել։ Սենյակում գտնվողները նկատեցին այդ, շտապ աթոռները մոտեցրին իրար և ինձ պառկեցրին ոտքերս իրար վրա, ձեռքերս կողք տարածած, ճիշտ Քրիստոսի նման։ Մի պահ փորձեցի նստել, սակայն զգացի, որ չեմ կարողանում։ Մարմինս ահավոր ծանրացել էր, այնքան, որ անգամ ինձ թվում էր, թե իմ ծանրությունից հատակը կփլվի ու կընկնեմ առաջին հարկ։ Ծանրացա, ծանրացա, մեկ էլ զգացի, որ գնում եմ։ Հետո իմացա, որ այդ ընթացքում 3 անգամ շտապ օգնություն են կանչել, ներարկումներ են արվել, բայց ես չկամ։ Ես Մարմին պատյանս թողած գնացել եմ։ Դա մի արտասովոր գեղեցկության երկնային տարածք էր։ Մինչև հիմա ապշանքով եմ հիշում այնտեղի գույները։ Դժվարանում եմ նկարագրել այն, ինչ այստեղ չկա։ Գույներ, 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 հրաշք գույներ։ Այնտեղ էին հայրս, ով մի 40 տարի առաջ էր մահացել։ Մայրս, 20 տարի առաջ մահացած, նրանք ողջ էին։ Աննկարագրելի երանության զգացում էր ինձ պատել։ Այդպիսի երջանկության զգացում երկրի վրա չկա։ Խոսքերով չեմ կարող նկարագրել, թե ինչ երջանիկ էի այնտեղ։ Բնականաբար դա դրախտն էր։ Եթե այդքան լավ էր, այդքան երանելի։ Մի անգամ հեռուստաեթերով հարց տվեցին, թե ով կարող է երջանիկ մարդ համարվել, ասացի, որ երբեք
Ոչ ոք երկրի վրա չի կարող երջանիկ լինել, երջանկությունը միայն այնտեղ է, երկնքում, ես դա տեսել եմ, այնտեղ ես անսահման երջանիկ էի։ Գուցե հետո, երբ Հիսուսը գա մեղավոր անմեղ դատելու, երկրի վրա էլ երջանկություն հաստատվի, բայց մինչ այդ աշխարհն ընդունակ չէ պարգևել անգամ մի փոքր երկնային երանություն հիշեցնող որևէ զգացում։ Այստեղ երբեմն միայն թվում է, թե երջանիկ ենք, բայց դա ակնթարթներ է տևում և լիարժեքել չէ։ Օրինակ, մեկը հեծանիվ է երազում ունենալ և էլ ուրիշ ոչինչ չի ուզում։ Կարծում է, եթե երազանքը կատարվի, աշխարհի ամենաերջանիկ մարդը կդառնա։ Բայց դա ունենալուց հետո արդեն մոտոցիկլ է ուզում, հետո ավտոմեքենա և այդպես շարունակ։ Ծով էլ տաս, ծովերի ծովը տաս էլի չի հագենա։ Մարդնագահ է, և դրա համար երբեք լիարժեք երջանիկ լինել չի կարող։ Հիմա վերադառնանք երկինք։ Այդ երանության ու հրճվանքի մեջ էի, երբ հանկարծ ինձ ասվեց, որ երկրի վրա դեռ անելիք ունեմ։ Պետք եմ այնտեղ և պետք է վերադառնամ։ Դա ասվեց ոչ թե հայերեն, ռուսերեն կամ անգլերեն, ոչ մի լեզվով էլ չէր, ինձ ասացին հոգով։ Երևի դժվար է դա հասկանալը, բայց այդպես է։ Ինձ հետ ուղարկեցին, ու ես եկա։ Հետ գալուց հետո տեսա դեռ խաչված Քրիստոսի պես աթոռներին պառկած իմ մարմին պատյանը։ Շատ տարօրինակ էր մարմնից դուրս այդ վիճակը։ Հետո հոգիս մտավ մարմնիս մեջ։ Երկրի վրա այդ ամենը տևել էր մոտ 2-3 ժամ։ Երբ արդեն աչքերս բացեցի, շրջապատիս մարդկանց չէի ճանաչում, իսկ նրանք իմ աշակերտների ծնողներն էին, որոնց երկար տարիներ գիտեի։ Ինձ օգնեցին նստել։ Շփոթված էի, տեսածիս ազդեցության տակ և ասես դեռ բացակա երկրից։ Չէի հիշում, թե ինչ պետք է անեմ։ Ծնողներն ասացին, որ պատրաստվում էի ամառանոց գնալ։ Նստեցի մեքենա, բայց ասես ես չէի վարում, ասես մեքենան ինքն էր գնում։ Եվ ձորախպյուր գնալու փոխարեն գնացել եմ մեր տուն։ Մեքենաս գնաց մեր տուն։ Հետո իմ հարևանը, որը շատ զարմացած էր իմ տարօրինակ պահվածքից, պատմեց, որ հասնելով մեքենան փակել եմ բրեզենտե ծածկոցով, ինչպես միայն գիշերն էի անում, ու տուն եմ մտել։ Մի 40 րոպե պարկելուց հետո նորից դուրս եմ եկել, բրեզենտը հանել, նստել մեքենա և գնացել։ Ես այդ ամենը չեմ հիշում։ Ուշացած գնացել եմ ձորախպյուր, որտեղ արդեն խորովածնարել են, բոլորը ուրախ են, թենիս են խաղում։ Ես ոչ կնոջս, ոչ մյուսներին չէի ճանաչում։ Գիտեի, որ ծանոթներ են, բայց ովքեր են, չգիտեի։ Բոլորը մտածեցին, թե կատակ եմ անում։ 3 օր այդ վիճակում էի։ Չէի հասկանում շուրջս ովքեր են, ինչ է ինձ հետ կատարվել։ Դրանից հետո հանկարծ զգացի, որ կարող եմ հիվանդ մարդկանց բուժել։ Եթե մեկը վատ էր լինում, ձեռքերով առանց դիպչելու, սեանս էի ածկացնում և առողջանում էր։ Իրաքում համերգների էինք, հանկարծ մի 10 տարեկան տղա շատ վատ զգաց իրեն։ Ես ձեռքերով ազդեցի, անմիջապես ամեն բան անցավ։ Այդ տեսնելով, մի թարգմանչուհի մոտեցավ, ասաց, որ ինքն էլ է վատ։ Իրեն էլ օգնեցի։ Թերթում գրել էր, որ Հայաստանի ներկայացուցիչն իր էներգիայով բժշկություններ է արել։ Այդպիսի շատ դեպքեր են եղել, ավելի լուրջ հիվանդություններ են անցել, բայց հիվանդը պետք է հավատա ինձ, կամ ես զգամ, որ կարող եմ օգնել։ Ես մանկությունից Աստծուն հավատացել եմ, բայց ինձ հետ կատարված դեպքից հետո դա արդեն վերապրած բան է։ Մեծ վստահություն է ու մեծ հավատ Աստծուն և Քրիստոսին, կյանքից հետո երկնային գոյությանն ու հավերժությանը։ Իմ տեսածը երկնքում լրիվ իրական էր, երազ չէր, ոչ էլ տեսիլք։ Ես հիմա ոչ թե երկրային մարդ եմ ինձ զգում,
այլ երկնային։ Ասես երկրի վրա չեմ քայլում եւ այլ տեսակ եմ նայում աշխարհին։ Ամեն բան տեսնում եմ արդեն երկնայինի տեսանկյունից։ Մինչ այդ կարծում եմ սխալ չեմ ապրել, բայց դրանից հետո ես արդեն աշխատում եմ շատ ավելի ճիշտ, մաքուր եւ աստծուն հաճելի կյանքով ապրել։ Երբ գիշերը պարկում եմ, սկսում եմ մտածել անցած օրվա մասին, թե օրվա ընթացքում թեկուզ ոչ դիտավորյալ ում վիրավորեցի, ում հետ կոպիտ վարվեցի։ Մյուս օրն աշխատում եմ սիրտը շահել։ Եթե Աստված ինձ տարավ ու նորից հետ ուղարկեց, ուրեմն ես նաև բարություն պետք է քարոզեմ այլոց, եւ իմ դասերն էլ հիմնականում այդպես են անցնում։ Ես երկնքից վերադարձա ու շատ գործեր արեցի պարարվեստի բնագավառում։ Իմ խմբով բազմաթիվ միջազգային փառատոնների ենք մասնակցել, աշխարհի բազում ոսկյա մեդալներ ենք բերել Հայաստանին, ոսկյա տաճար մրցանակ ենք բերել, փառքի հասել։ Այդ ամենը Աստծուց տրված եմ համարում։ Փուչ է երկրային ունեցվածքն ու հարստությունը, իսկական գանձը Աստծուն հաճելի գործերն են, որոնք երկնքում ավելիով վերադարձվելու են մեզ։ Երբեմն մարդիկ սիրում են ասել. Այդ ով հետ եկավ այն աշխարից, որ հավատանք։ Նման դեպքերում իմ պատասխանը միշտ մեկն է. ես եկա։ Տերունական աղոթքը։ Ասիա Միրանյան։ Վաստակավոր ինժեներ տեխնոլոգ։ Այստեղ է ահա, որ պետք է իմաստություն ունեցողը միտք ունենա։ Հայտնություն։ Գլուխ ԺԷ։ Ամառն այս տարի աշնանային մեղմություն ունի։ Քիչ են երևանյան ամառներին հատուկ անտանելի տոթն ու այրող օրերը։ Այդ օրն էլ մեղմ է, արևն էլ դեռ զենիթին չի հասել, ու շեկլիկ գանգուրները նոր է հարդարում, օրվա իր երկար երթին պատրաստվելով։ Խաղաղ օրվա իմ բազում գործերի մեջ է նաև Ասիա Միրանյանի հետ սպասվող զրույցը։ Այս անգամ երկար փնտրտուքի կարիք չկար։ Տիկին Ասիան ինձ շատ մտերիմ ու հարազատ մի մարդու մորաքույրն է։ Նախկինում առիթներ եղել են հանդիպումների, անգամ հնարավորություն եմ ունեցել հիանալու նրա ամենատարբեր նյութերից՝ չորացած բույսեր, ծաղիկներ, մրգեր, հասկեր, կավից փոքրիկ ամաններ ստեղծած հրաշալի կոմպոզիցիաներով։ Ինժեներ տեխնոլոգի մասնագիտությամբ մարդը հոգով արվեստագետ է, նրբաճաշակ, գեղեցիկի սպասավոր։ Աբովյան փողոցի վրա գտնվող մի գողտրիկ թեյարան ունենք։ Օդը արևելյան հոտավետ բույսերի բուրմունքով լի է։ Տիկին Ասյան պատմում է։ Մոտ 35 տարի առաջ էր ամռանը։ Ընտանիքով ամուսինս, ես երկու երեխաներս մեկնեցինք Տրուսկավեց հանգստի։ Քաղաքը շատ աղմկոտ էր եւ բազմամարդ, իսկ մենք ավելի խաղաղ տեղ էինք փնտրում։ Եվ մեզ խորուր տվեցին բավականին հեռու ու խուլ Շկլո անունով ավան տեղափոխվել։ Սենյակ վարձեցինք հրաշալի մի կնոջ տանը եւ սկզբում շատ գոհ էինք։ Տեղն իսկապես հանգիստ էր, գեղեցիկ ու հմայիչ բնությամբ։ Ավելին մեզ պետք չէր։ Բայց մեկ շաբաթ անց ծանր ջրով լի դույլը տեղափոխելիս հանկարծ որովայնումս ինչ-որ անախորժ բան զգացի։ Գործով տարված ուշադրություն չդարձրի դրա վրա, բայց որոշ ժամանակ անց սկսեցի ինձ թույլ զգալ։ Այդ վիճակում էլ դեռ շարունակում էի տնային գործերը։ Արթուկ էի անում, երբ տան տիրուհիս ներս մտավ և անհանգստացած բացականչեց. Ինչ է քեզ պատահել, պատիպես ճպճերմակ ես։ Կարծես դրան էի սպասում, նոր միայն հասկացա, որ շատ վատ եմ, ուժերս լքում են ինձ, հազիվ հասա մահճակալին և պառկեցի։ Գնալով վիճակս վատանում էր, սարսափելի թուլությանն ավելացավ որովայնին ցավը։ Շուտով ցավն ամտանելի դարձավ, քանի որ մոտակայքում հիվանդանոց չկար, տանտիրուհուս խորհրդով ամուսինս շտապ գնաց ավանի հանգստյան տուն և շուտով վերադարձավ այնտեղի բժիշկներից մեկի հետ։
Բժիշկը բավականին երիտասարդ էր, բայց միայն որովայնը զննելով ճիշտ ախտորոշեց իմ վիճակը, ներքին արյունահոսություն էր սկսվել եւ անհապաղ վիրահատության կարիք կար։ Ինձ տեղափոխեցին հիվանդանոց, որտեղ պարզվեց, որ բժիշկ չկա։ Բժիշկը դուրս էր եկել անորոշ ժամանակով։ Մոտ 2 ժամ հետո միայն կարողացան նրան գտնել։ Մինչ բժշկի գալը իմ վիճակն արդեն այնքան էր ծանրացել, որ նա ինձ տեսնելով ասաց. «Օհո, դիակ են բերել, դե եկ ու փրկիր»։ Հետո էլ կասեն ազգային խտրականություն, շովինիզմ, իսկ սա պարզապես դիակ է։ Ես արդեն խոսելու անգամ ուժ չունեի, բայց մի կերպ թույլ ձայնով արտաբերեցի. «Դուք ձեր նարեք, բժիշկ, իսկ իմ օրգանիզմը կոգնի ձեզ. Ես չեմ պատրաստվում մեռնել»։ Նա զարմացած բացականչեց. «Մի տեսեք է, դիակը խոսեց»։ Ես հասցրեցին նրան ասել նաև, որ արյունս ռեսուս բացասական է և առաջին խմբի։ Դա նրան երևի ավելի թևաթափ արեց, որովհետև այդպիսի արյունը հազվագյուտ մարդկանց մոտ է լինում և այն գտնելը չափազանց դժվար է։ Ամեն դեպքում հիվանդանոցում նման արյուն չկար։ Ինչև է, ինձ շտապ վիրահատարան տարան և անզգայացում, նարկոս տրվեց։ Անեսթեզիոլոգ չկար։ Երիտասարդ բժիշկն ամեն բան ստիպված էր միայնակ անել։ Հետո իմացա, որ նա իմ ծանր վիճակը հաշվի առնելով և նաև անեսթեզիայի մասնագետ չլինելով, վախեցել էր նարկոզը շատ տալ։ Դրա հետևանքն այն էր, որ ես վիրահատության ժամանակ սարսափելի ցավից տնքալով ասացի. «Ինչ ցավում է»։ Անհանգստացան, նորից նարկոզ տվեցին, այս անգամ էլ պետք եղածից շատ։ Կրկնակի անզգայացումից հետո ցավերն իհարկե անցան, բայց գիտակցությունս ինձ չէր լքում։ Ես նախ իմ վերևում տեսնում էի վրաս խոնարված բժշկի դեմքը, իսկ հետո հառեցի ավելի վեր։ Վերևում լուսավոր, բաց տարածություն էր, և հանկարծ մի մարդ հայտնվեց։ Նա ճերմակ, երկնային հագուստով էր, իսկ շուրջն ամենուր ճախրում էին ժպտադեմ փոքրիկ թևավոր հրեշտակներ։ Ճերմակազգեստ մարդը ձեռքերով ինձ իր մոտ հրավիրող շարժում արեց և հարցրեց. «Կգաս»։ Ես ժպտալով նրան ցույց տվեցի իմ կապված ձեռքերը։ Վիրահատությունից առաջ ձեռքերս կապել էին, ասացի, որ վստահում եմ նրան, բայց կապված եմ և չեմ կարող բարձրանալ։ Նա ասաց, որ դա կարևոր չէ, եթե կամենամ, կարող եմ գնալ վերև։ «Մենակ կամ»՝ հարցրի ես։ «Իսկ երեխաներս»՝ «Ախ, նրանք ինձ հետ չեն»՝ ուղարկել եմ լվով։ Հետո, մի փոքր մտածելուց հետո ավելացրեցի, որ առանց երեխաներիս չեմ կարող գնալ, նրանք դեռ փոքր են և իմ կարիքն ունեն։ Ասեմ, որ մենք մտքերով էինք խոսում, ասես ես լսում էի նրա մտքերը, իսկ նա իմը։ Ապա հարցրեցի, թե ով է նա։ «Ես Սուրբ Սարգիսն եմ»՝ պատասխանեց։ «Ես Աստծո, եկեղեցու, սրբերի մասին շատ բան չգիտեի և երկնայինի ու տիեզերականի հավատել չունեի»։ Աթեիստ էի։ Այդպես էինք դաստիարակվում խորհրդային իշխանության տարիներին, նույնիսկ աթեիզմ առարկա էինք անցնում ինստիտուտում և անգամ քնություն էի հանձնել։ Սուրբ Սարգիս անունը երևի թե լսել էի, որովհետև Երևանում այդ անունով եկեղեցի կա, բայց մինչ այդ երբեք չէի առնչվել ոչ այդ եկեղեցուն, ոչ այդ անվանը։ Հետո երկնային մարդը փոքրիկ հրեշտակներին, որոնք ինձ ասես իրեն ժպիտներով գայթակղում ու կանչում էին դեպի այդ երանելի աշխարը, ձեռքով հեռանալու նշան արեց։ Հրեշտակներն անհետացան։ Ապա ինձ դիմելով ասաց. «Աղոթիր»։ «Բայց ես աղոթք չգիտեմ»՝ ասացի նրան։ «Կրկնիր ինձ հետ»՝ ասաց նա։ «Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղեցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղեցին կամք քո որպես երկինսի վերգրի»։ Ես իր հետ մինչև վերջ կրկնեցի աղոթքը։
Zhats mer hanapazord, dur mez aisor. Yev thogh mez spartis mer, vorpes yev meng thoghumk merots partapanats. Heto miayn petke imanayi, vor da terunakan aghotkn e. Yerp verchatsretsink, Սուրբ նան հետացավ։ Վիրահատությունն ավարտված է։ Ես բացում եմ աչքերս, նորից կյանք եմ վերադարձել։ Ինձ պատվեցին, որ ամուսնուս ուղարկել են լվով, ինձ համար համապատասխան արյուն բերելու։ Բայց տեսնելով, որ արնակամ եմ լինում, բժիշկը դիմել էր բժշկորեն ոչ ճիշտ, բայց արդեն պահի թելադրած միակ միջոցին։ Ստերիլ բամբակով որովայնիցս արյունը վերցրել, քամել ու ներարկել էր ինձ։ Ուշացումով տեղ հասած արյունն այլևս պետք չէր։ Առաջին օրերը դեռ կրիտիկական էին։ Վտանգը լրիվ չէր անցել, բայց ինձ ոչինչ չէր հուզում։ Եվ հետո գիտեի, որ Աստծո բարեհաճությամբ եմ փրկվել և այլևս վախենալու բան չկա։ Ինձ հետ կատարվածն ինձ ցնցել էր։ Սակայն ոչ ոքի չէի ուզում պատմել, նույնիսկ ամուսնուս, վախենում էի ինձ խելագար համարեն։ Օրեր շարունակ ուղեղումս անդադար այդ աղոթքն էր հնչում։ Տարօրինակն այն է, որ մեկ անգամ լսելով և կրկնելով, այն լրիվ անգիր էի արել։ Ասես դաջվել էր հիշողությանս մեջ ինչ-որ կերպնական ուժով։ Ուզում էի ճշտել, թե դա իրոք հայր մեր աղոթքն է։ Բուշքրոջը հարցրեցի, թե հիվանդանոցում կա գոնե մեկ հայ, խնդրեցի ինձ մոտ բերել։ Իմ տարօրինակ խնդրանքը նրան խիստ զարմացրեց, երևի մտածեց, որ ցնորվել եմ, բայց փորձեց օգնել։ Ցավոք ոչ մի հայ չգտնվեց։ Վիրահատական վերքս չափազանց շուտ ապաքինվեց։ Բժիշկն ապշած էր։ Երբ վերադարձանք Երևան, առաջին գործս եղավ այն, որ գնացի Սուրբ Սարգիս եկեղեցի։ Մոմ վառեցի և մոմ ավաճարին հարցրի, թե կա այդտեղ Սուրբ Սարգսի նկարը։ Նա դրական պատասխան տվեց։ Ես աղոթեցի նկարի առաջ։ Հետո ժամանակ անցավ, կենցաղ, հոգսեր։ Տարիներ շարունակ աղոթքն ինձ հետ էր, բայց ավելի ուշ քիչ առ քիչ մոռացվեց։ Հետաքրքրվեցի, գտա այն և այս անգամ արդեն ինքս նորից սովորեցի։ Վիրահատության ժամանակ իմ տեսածը շարունակում էի գաղտնի պահել։ Չնայած այնքան էի ուզում իմանալ, թե կան մարդիկ, որոնք նույնպես առնչվել են Աստվածայինի ու երկնայինի հետ։ Ես ամեն բան այնքան կենթանի էի տեսել, որ բոլորովին կասկած չունեի այդ ամենի ռեալ, իրական լինելուն։ Սակայն կարծում էի, որ մարդիկ չեն կարող աշխարհի կյանքից այդքան հեռու իրականությունը ընկալել։ Այդ հարցում ինձ շատ մենակ էի զգում, բայց երջանիկ էի, որ հավատ եմ ձեռք բերել և Աստծո գոյության փաստ ունեմ իմ հոգու խորքում։ Չնայած մանկությունից դաստիարակվել եմ բարության ոգով, կարեկցող եմ եղել, փորձել եմ ուժերիս ներածի չափով օգնել կարիքավորներին, բայց այդ երկնային դիպվածից հետո պարտավորված եմ զգում ավելի ճիշտ ապրել, խղճով առաջնորդվել, անկեղծ ու անմնացորդ նվիրվել ու սիրել մարդկանց։ Եվ միշտ զգում եմ, որ որքան օգնում են, այնքան ինքս էլ ավելի եմ լցվում էներգիայով ու ասես հոգիս հարստանում է։ Ասիայի պատմությունը հուզիչ է։ Տարիներ շարունակ նա միայն շատ մտերիմ մեկ-երկու մարդու պատմելով այն, ինչ հիմնականում իր մեջ է թաքցրել։ Վստահ է եղել, որ ոչ ոք չի հասկանա այն, ինչ կատարվել է իր հետ։ Եվ հիմա ինքն էլ է հուզված, ասես նաև նոր միայն պետք է մինչև վերջ հասկանա անցած օրերի պատգամը, երկնքից հղված իրեն և այլոց։ Սրճարանն ինչ-որ պահի ասես դադարում է այդպիսին լինելուց, և կիսախավարում վառվող լուսամփոփները կանթեղների են վերածվում, ու աղոտք կա օդում թևածող, տերունական աղոտքը։ Եվ մի տանիր զմես ի փորձություն, այլ փրկյա զմես իչար է։ Զիքո է արքայություն և զորություն և փառքավիճանս։ Ամեն։ Աստծո առաջ կանգնելու ժամանակը։
որպես ամփոփում։ Վայ ինձ, երբ լսեմ երկնավոր թագավորի վճռով կնքված սիրտս դողանող եւ սարսափելի այս խոսքն ահավոր։ Քեզ չեմ ճանաչում։ Գրիգոր Նարեկացի, Մատյան ողբերգության։ Մահից այն կողմ կյանքի շարունակության եւ մահվան ընդամենը սահմանագից լինելու մասին մենք լսում ենք մեր կյանքի ակունքներից սկսյալ, հավատին վերաբերվող հենց առաջին իսկ զրույցներից։ Այդ է նաև մեզ փոխանցում Աստվածաշունչ Մատյանը։ Այդ են վկայում մեր հոգևոր հայրերը։ Իսկ կլինիկական մահ ապրած մարդկանց վկայությունների շնորհիվ դա արդեն վաղուց գրեթե ապացուցված իրողություն է։ Փաստերը չափազանց համոզիչ են։ Պատմությունները միևնույն աշխարհն ու իրականությունը նկարագրող։ Այնպես որ թերահավատներին պետք է հիասթափեցնեմ։ Այդ ամենը տարբեր պատճառաբանություններով հերքելու իրենց փորձերը անհեթեթ ու անտրամաբանական բան են իրենցից ներկայացնելու։ Չնայած միևնույն է, էլի գտնվելու է մարդկանց այն հատվածը, որը գիտությամբ չհիմնավորված եւ միկրոսկոպների ու այլ սարքերի օգնությամբ իցույց եւ իգիտություն չհայտարարված որևէ բան շարունակելու է ժխտել եւ կամարել։ Դրանք այն մարդիկ են, ովքեր քչից շատից հարմարվելով այս աշխարհի հետ եւ աշխարհն էլ հարմարեցնելով իրենց, միանգամայն լիարժեք են համարում իրենց գոյությունը։ Գիտության նվաճումները միայն գալիս են լրացնելու նրանց, իբրև թե ապահով կյանքը։ Իսկ մնացյալը, որ հոգևոր է ու երկնային, այլ կանոնների կոչ է եւ իրենց իմացած ու սովոր կյանքի որակի փոփոխության հրամայական։ Եղածը կորցնելու վախն է, որ ստիպում է աչք փակել մեկ այլ իրականության առաջ, բայց դա ընդամենը գլուխն ավազի տակ թաքցնող ջայլամի վարք է հիշեցնում։ Վերջին հաշվով նմանները շատ ավելին են կորցնում, քան երկրային այս առայժմ իրենց հասու հատվածն է։ Նրանք կորցնում են հավերժությունը, ավելի ճիշտ հավերժական կյանքը, տեր դառնալով հավերժական մահվանը։ Բացի այդ, նրանք այս կյանքում էլ, չունենալով Աստծո ապավինությունն ու փրկության հույսը, արդեն իսկ դատապարտված են կորուստներով, վախերով, տագնապներով ու հուսահատությամբ, ծերության տկարություններով եւ մահվան սպասումով լեցուն մի գոյության։ Նյութական ապահովությունը չի կարող իջիկ անել ծննդի եւ մահվան միջև ամփոփված այս փոքրիկ կյանքի փոքրիկ սահմաններում խաղացվող վերջին հաշվով միայն ողբերգության այդպիսին լինելը, որովհետև չի կարող այլ կերպ կոչվել այն, ինչը միշտ միայն մահով է ավարտվում։ Այդպիսի մարդիկ, իրենց զրկելով հավերժության գիտակցությունից եւ իհարկե ոչ երբեք իրողությունից, իրենց կյանքն ապրում են մահվանգերության եւ կործանումի ողջ դառնությամբ, էլ չասած դրանից հետո նրանց սպասվողը։ Մահը որպես վերջ ընդունելու միտքն էլ հենց պատճառ է դառնում աշխարհային բազում ողբերգությունների, այդ իբրև թե միակ ունեցածի, այդ կյանք կոչված փոքրիկ տարածքի երախն ավելի շատ հաճելիով եւ շահավետով լցնելու մղումն է մարդուն դարձնում ընչակախցության եւ ագահության հլու սպասավոր։ Իսկ դրանց բնականաբար հետևում են մարդկային մնացած մեղքերն ու արատները, մինչդեռ մահը արկածման է, ասել է Վիլյամ Սարոյանը, ընդամենը, եւ դեռ ավելին չափից դուրս փոքրիկ արկած, այնքան, որ մահացողն ինքնակ ընդհարդ այն կողմ չի հասկանում, որ իր հետ արտառուց ինչ-որ բան է կատարվել։ Մենք որևէ այլ երկիր տեղափոխվելիս անգամ գիշերային քնի, կյանքից մեզ անջատող գրկում ժամեր անցկացնելիս շատ ավելի ժամանակ ենք ծախսում եւ պատրաստություն տեսնում, քան մահվան այդ փոքրիկ ակնթարթն է խլում մեզանից։ Մահը հաճախ պարզապես մի փոքրիկ ակնթարթ տևող արկած է մեր հավերժական կյանքի ընթացքի ինչ-որ մի հատվածում։ Եվ ինչպես ծննդյան կյանքի եւ մահվան փաստն է իրական, այնպես էլ կյանքից հետո մեզ սպասվող հավերժությունը։
Այն նույնքան է մեզ վերաբերվում, որքան այս երկրային կյանքը, դա մեր ուղակի շարունակությունն է։ Այլ կերպ ասած, ուզենք թե չուզենք, մենք դատապարտված ենք հավերժության։ Եվ դատելով կլինիկական մահվան մեջ գտնված մարդկանց պատմածներից, այդ շարունակությունը երկնային իրականության մեջ շատ ավելի կատարյալ մի գոյություն է։ Բայց այստեղ մի բայց կա։ Նայած թե իր երկրային կյանքի արդյունքում մարդ ինչ վիճակի է արժանանում այնտեղ։ Քանի որ վարդապետներն ասում են, ինչպես տարբեր սուրբ կամ անսուրբ է մարդկանց կյանքը, այնպես էլ տարբեր է նրանց մահը, քանի որ նույն մահը ոմանց համար հրավերք է դեպի կյանք, իսկ ոմանց համար կանչ է դեպի տանջանքներ։ Արդեն ասվել է, որ կլինիկական մահ ապրած մարդկանց պատմությունների ուսումնասիրություններով շատերն են զբաղվել և զբաղվում։ Ռայմոնդ Մոուդիի «Կյանք մահից հետո» գիրքը բազմաթիվ նմանատիպ դեպքերի մանրակրկիտ վերլուծություններ և եզրահանգումներ է պարունակում։ Արված են հիմնական ընդհանրացումները, որոնք հստակ ապացույցն են նրանց միևնույն ճանապարհն անցնելու և միևնույն իրականության, երկնային իրականության վկան լինելու։ Դրանք ընդհանրացումներ են մահից այն կողմ գոյության տարբեր փուլերի կապակցությամբ։ Առաջին փուլը հակու անջատումն է մարմնից, որը սակայն երբեմն սկզբում չի հասկացվում, քանի որ չափազանց լիարժեք և կատարյալ է հոգին։ Հաջորդը տեսնելն ու լսելն է այն ամենը, ինչ կատարվում է մարմնի շուրջ, անգամ կողքի սենյակներում։ Հետո թունելն է, և նրա վերջում երևացող լույսը, կյանքի տեսաֆիլմը, մահացած հարազատների հետ հանդիպումը, լուսեղեն էակի հայտնվելը, վերադարձը։ Փուլերի հերթագայումն իրար քարացած մի բան չէ։ Այս կամ այն դեպքում դրանցից ոմանք կարող են բացակայել։ Հենց դա էլ խոսում է այն մասին, որ մահից այն կողմ էլ մարդու ճանապարհը անհատի ճանապարհ է, և եղածը բոլորի ենթագիտակցության մեջ դաջված ցնորք չէ, որը կյանքի վերջին պահի հետ չգիտես ինչու հանկարծ արթնանում է իր նինջից, ինչպես պնդում են որոշ գիտնականներ։ Դեպքեր կան, երբ երկնային ապրումը կարճ է և միայն 1-2 փուլ է իր մեջ ներառում, բայց դեպքեր էլ կան, որոնք շատ ավելի մեծ տեղեկատվություն են պարունակում իրենց մեջ, չնայած դրանց սկզբում էլ քիչ թե շատ նույնն է տեսնել և լսել շուրջը կատարվող ամեն բան, թունել փարոսի նման կանչող լույս և այլն։ Նման դեպքերը ավելի մեծ եզրահանգումների և ճանաչողության հնարավորություն են տալիս։ Փաստորեն, երբեմն Աստված արտոնում է, որ մինչ մարմին վերադարձը հոգին տիեզերական գոյության մեջ ավելին տեսնի, և վերադարձից հետո այդ մասին անպայման տեղեկացնի մարդկանց։ Անգամ հազարամյակներ առաջ կատարված նմանատիպ հիմքերի հիշատակություններ են հանդիպում։ Հույն փիլիսոփա Պլատոնի մոտ կարդում ենք. «Արդքես պիտի պատմեմ մի խիզախ մարդու, Հայկաս Էրի ծագումով Պամփյուլացի պատմություն»։ Սա, երբ ընկնում է պատերազմում և 10-րդ օրը, երբ սկսում են հավաքել նեխած դիակները, տեսնում են, որ սա մնացել է անեղծ։ Երբ տանում են տուն, որպեսի թաղեն, 12-րդ օրը արդեն խարույկի վրա պառկած վերակենդանանում է և սկսում պատմել, ինչ է տեսել այն աշխարում։ Այս գրքում բերված դեպքերից շատերը նույնպես շատ տեղեկություններ են պարունակում։ Դրանք վերլուծելու անհրաժեշտություն չեմ տեսնում, քանի որ ամեն բան շատ պարզ է և համոզիչ։ Արդեն նշել եմ, որ այդ մարդկանցից շատերին ինքս անձամբ ճանաչել եմ, զրուցել, և որ նրանք բոլորը իրենց տեսածը լրիվ իրականություն են համարում։ Շատ քիչ դեպքերում է, երբ այդ ամենից հետո մարդը լիովին չի ընկալում հավերժության լուսեղեն գոյությանն արժանանալու համար Աստծուն հաճոյանքով ապրելու երկնային պատգամը։ Հիմնականում լուսեղեն էակի կամ հենց Քրիստոսի հետ հանդիպումը մարդուն փոխում է ակնթարթների մեջ։ Միանգամից ասես բացվում են հոգու աչքերը և մեղավորության ու հիմնովին փոխվելու գիտակցումը շանթում է նրա ողջ էությունը։ Գրքում նշված մարդիկ հիմնականում եղել են անհավատ,
անգամ երթվյալ աթեիստներ։ Իսկ վերադարձից հետո իրենց կյանքը նվիրել են Աստծուն, այլոց նույնպես հորդորելով գտնել դեպի Աստված ճանապարհը։ Ցավոք, երկրային կյանքում մենք քիչ ենք առաջնորդվում աստվածային պատվիրաններով։ Դրա պատճառներից մեկն էլ այն է, որ մեզ համեմատելով միայն այլոց և հատկապես վատագույնների հետ, կարծես թե շահող ենք դուրս գալիս և հիանում ինքներս մեզնով։ Ուրիշի աչքի շուղը տեսնում եք, իսկ ձեր աչքի գերանը ոչ։ Միայն աստվածային լույսի կողքին է մարդ ցայտուն տեսնում իր հոգու խավարը և միայն Աստծո կատարելության հետ համեմատության դեպքում զգում իր մեղավոր հոգու ցածրությունն ու ապականված լինելը։ Հիսուսն ասում է. «Կատարյալ եղեք, ինչպես կատարյալ է ձեր Հայրը»։ Այդ է Աստծո պահանջը մարդ արարածից։ Իր արարածից կատարելության ձգտումն է, որ կարող է մեզ մոտեցնել Աստծուն, և հավերժական երանության կատարելությունն էլ լիովին արժանի է այդ ձգտումին։ Թեպետ Բարսյալը միայն այդ դժվար ուղին ու հնարավորությունը չէ, որ տվել է մեզ։ Աստծո որդու գալուստը այն մեծագույն նվերն է և երկինքը ժառանգելու ավելի հեշտ ճանապարը, որը ափսոս շատերն այդպես էլ չեն գիտակցում։ Մեր անկատար էությամբ էլ Հիսուսին միայն ապավինած իր ներման շնորհիվ մենք իզորու ենք խույս տալ հավերժության մեջ չարի անսահմանափակ իշխանությանն ու կորստին մատնվելուց։ Ոչ մի այլ մարգարե և կրոնական առաջնորդ այդ առաքելությունը չունի։ Նրանք ընդամենը մարգարեներ և սրբեր են, թերևս անգամ որոշ առումներով ավելի ցածր քրիստոնյա բազում սրբերից։ Նրանք լավագույն դեպքում քարոզում են մեղքի ձեռց և մաքուր կյանք, բայց դրանից ավելին նրանց տրված չէ։ Քրիստոսով միայն, անգամ ամենամեծ մեղսագործը ցանկացած պահի կարող է մաքրվել իր մեղքերից և նոր կյանք սկսել, կյանք, որի վերջում մի այլ կյանքի հրաշափառ լույսն է։ Մի փոքր անդրադարձ հավիտենական դատապարտությանն ու դժողքին։ Բերված դեպքերում դրանց մասին հիշատակություններն այնքան էլ շատ չեն։ Դրա պատճառն այն է, որ հավերժական ընթացքի այդ փուլում թերևս դեռ նոր միայն որոշվում է մարդու հետագա տեղը։ Ելնելով նրա աշխարհում անցած ճանապարից և մինչ այդ ունեցած հավատի, զղջման և Քրիստոսով ներման չափից։ Բացի այդ, այս բոլոր դեպքերում մահը վերջնական չէ։ Այդ մարդիկ պետք է վերադառնան երկիր, և երկնքում հայտնվելու իմաստը ավելի շատ հոգու վերափոխումն է, այս անգամ արդեն լուսավորված աստվածային գիտելիքներով։ Վերադարձ, որը հրաշալի հնարավորություն է կյանքը շտկելու զղջման և ապաշխարության։ Դժողքի գոյության մասին գիտելիքը հաճախ նրանց պարզապես տրվում է, դաջվում գիտակցության մեջ։ Սակայն դեպքեր էլ կան, երբ մարդու հոգին տարվում է նաև դժողք, այդ մասին երկրում պատմելու կարգադրությամբ։ Ի վերջո, Դանթեի դժողքը նույնպես միայն հորինվածք չէ, այն չափազանց մանրամասներ ունի իր մեջ այդպիսին լինելու համար։ Բացի դրանից, Դանթեի պատմություններն այնտեղ գրեթե չեն տարբերվում այլ ականատեսների վկայություններից։ Վկայություններ էլ կան, որոնց դեպքում հոգին մահվան հենց սկզբում է հայտնվում, իհարկե դեռ ոչ դժողքում, բայց չարի սևազգեստ և սարսափազդու սպասավորների ձեռքերում։ Այդ նրանք են կոպտորեն քաշքշելով հոգուն տանում դեպի հավերժության խավար գոյության խորխորատները։ Այդպիսինները Քրիստոսի առաջ կանգնելու նույնիսկ ակնթարթին չեն արժանանում։ Այստեղ տեղին է Գրիգոր Տաթևացու խոսքը. «Արդար մարդը պատվավոր է Աստծո առաջ. չարությամբ ապրած հոգին չարությամբ էլ մեռնում է, և փրկության ոչ մի հույս չունի»։ Բայց մարդկանց մի մասը գերադասում է այդ ամենը հեքիաթ ու անհնարին մի բան համարել։ Գուցե նրանք կարծում են, թե դրանով կարող են սպասվելիքը ջնջել իրենց անցնելիք ճանապարից։ Եվ նաև հենց այդպիսիների համար է ջանում մեր երկնավոր Հայրը,
տարբեր ձևերով մարդկանց վկայելով և բացահայտելով երկնային գոյության իրողությունը։ Միայն թե ամեն բան թողնված է մեր ազատ կամքին։ Կկամենանք հավերժական երանության մեջ բաժին ստանալ, թե ամեն դեպքում Աստծո ձեռքը պարզված է դեպի մեզ, և նրա ճանապարհը բաց է բոլորի համար, և պայմանն էլ ընդամենը այս է. Վառ պահել հոգու կանթեղների լույսը ընդդեմ խավարի և ընդառաջ գնալ նրան։ Արդ, հիշենք այստեղ տիրոջ պաշտելի խոսքը Խրախուսիչ, թե ամենայն ինչ հնարավոր է նրան, ով հավատում է. Գրիգոր Նարեկացի, Մատյան ողբերգության։ Հեղինակն իր շնորհակալությունն է հայտնում Մանիկ Նազարյանին, Կարինե Գրիգորյանին և Քնարիկ Վարդանյանին գրքի ստեղծման և հրատարակման աշխատանքներին աջակցելու համար։